Գործ քարակելոց, առաջին գլուխ։ Առաջին պատմությունը, որ սկզբից գրի առա ով Թեոփիլոս, այն ամենի մասին էր, ինչ Հիսուս արեց և ուսուցանեց մինչև այն օրը, երբ երկինք բարձրացավ, Սուրբ Հոգու միջոցով պատվեր տալով իր ընտրյալ առաքյալներին։ Բայց որոնց իր չարչարանքներից հետո 40 օրերի ընթացքում բազում ձևերով ու ապացույցներով իրեն ողջ ցույց տվեց և խոսեց Աստծո արքայության մասին։ Եվ նրանց հետ հացի հաղորդության ժամանակ պատվեր էր տալիս նրանց։ On one occasion while he was eating with them, he gave them this command. Երուսաղեմից չհեռանաք, այլ սպասեք հոր խոստումին, ինչպես որ լսեցիք ինձանից. Քանի որ Հովանեսը մկրտում էր ջրով, իսկ դուք ոչ շատ օրեր հետո Սուրբ Հոգով պիտի մկրտվեք. Նրանք իրար մոտ գալով հարցրին նրան. Տեր, այս ժամանակում ես հաստատելու Իսրայելի թագավորությունը։ Նա նրանց պատասխանեց. Ձեզ համար չէ ժամն ու ժամանակն իմանալը, որ հայրը հաստատեց իր իշխանությամբ։ Բայց ձեզ վրա Սուրբ Հոգու իջնելով զորություն կստանաք և Երուսաղեմում Սամարիայում ու աշխարի բոլոր ծագերում ինձ վկաներ կլինեք։ Այս ասելուց հետո, մինչ նայում էին, նա վեր բարձրացավ և ամպը նրան ծածկեց նրանց աչքերից։ And a cloud hid him from their sight. Եվ մինչդեռ նրա գնալու վրա ապշահար եղած երկինք էին նայում, ահա սպիտակ զգեստներով երկու մարդ երևացին նրանց ու ասացին. Գալիլեացիներ, ինչու եք կանգնել երկնքին նայում? Այս Հիսուսը, որ ձեզանից երկինք բարձրացավ, նույն կերպ էլ պիտի գա, ինչպես որ տեսաք նրան երկինք գնալիս։ Այնուհետև Ձիթենյաց կոչվող լեռան վրայից, որ շաբաթ օրը թույլատրելի ճանապարհի չափ հեռու էր Երուսաղեմից, վերադարձան Երուսաղեմ։ Եվ երբ քաղաք մտան, ուղիղ Վերնատուն բարձրացան, որտեղ եւ ապրում էին Պետրոսը, Հակոբոսը, Հովաննեսը, Անդրեասը, Փիլիպոսը, Թովմասը, Բարդուղեմյոսը, Մատթեոսը, Ալփեոսի որդի Հակոբոսը, Շմավոն նախանձ Զախույզը և Հակոբի որդի Հուդան։ Սրանք բոլորն էլ միասին հանապազորյա աղոթքի մեջ էին։ Նրանց հետ էին նաև կանայք, ինչպես և Մարիամը, Հիսուսի մայրը և նրա եղբայրները։ Եվ այդ օրերին եղբայրների միջից ելավ Պետրոսն ու ասաց. Այնտեղ մոտ 120 հոգու չափ բազմություն կար։ Եղբայրներ, պետք է իրականանար Սուրբ Գրքում գրվածը, որ Դավթի բերանով Սուրբ Հոգին նախապես ասաց Հուդայի մասին, որը Հիսուսին ձերբակալողներին ուղեկցող է եղավ, չնայած որ մեր խմբի մեջ էր և մեզ պաշտոնակից ու ծառայակից էր։ Սա իբրև իր անիրավությանը վարձ մի ագարակ ստացավ, բայց ուրջելով մեջտեղից պատրվեց, ու նրա ամբողջ փորը դուրս թափվեց։ Երուսաղեմի բոլոր բնակիչներին այս հայտնի դարձավ, այնպես որ իրենց բարբառով ագարակն անվանվում էր Ակեղդամա, այսինքն արյան ագարակ։ Քանզի Սաղմոսների գրքում գրված է. «Թող նրա տունն ավերակ դառնա, և ոչ ոք թող այնտեղ չբնակվի»։ Եվ դարձյալ. «Թող նրա առաքելությունն ուրիշն առնի»։ Արդ պետք է այստեղ հավաքված մարդկանցից մեկը, որոնք մեր Տիրոջ Հիսուսի մեր մեջ բնակվելու ժամանակ միշտ մեզ հետ էին, Հովանեսի մկրտությունից սկսած մինչև մեզնից երկինք բարձրանալու օրը, մեզ հետ միասին նրա հարության վկան դառնա»։ Ընտրեցին երկու հոգու, Հովսեփին, որին Բարսաբաս էին կոչում, որը Հուստոս անվանվեց, և Մատաթյային, և աղոթքի կանգնելով ասացին. «Տեր, դու որ գիտես բոլոր մարդկանց սրտերը, հայտնիր, թե այս երկուսից որին ես ընտրել ստանձնելու այս պաշտոնն ու առաքելությունը, որից ընկավ Հուդան ու գնաց իր ճանապարով»։
to go where he belongs. Նրանց վիճակ տվեցին, ու վիճակն ընկավ Մատաթյային, և նա գումարվեց 11 առաքյալներին։ Գործ քառաքելոց, երկրորդ գլուխ։ Պենտեկոստեի օրերը լրանալուց հետո, բոլորը միասիրտ ու միատեղ էին։ Եվ հանկարծ երկնքից սաստի կողմի նման մի ձայն հնչեց ու լցրեց ամբողջ տունը, որտեղ նստած էին։ Եվ նրանց երևացին բաժանված հրեղեն լեզուներ, որոնք նստեցին նրանցից յուրաքանչյուրի վրա։ Եվ ամենքն էլ լցվեցին Սուրբ Հոգով ու սկսեցին խոսել ուրիշ լեզուներով, ինչպես որ Սուրբ Հոգին խոսել էր տալիս նրանց։ Եվ այդ պահին Երուսաղեմում էին գտնվում բարեպաշտարյաներ, երկյուղած մարդիկ, երկնքի տակ ապրող բոլոր ազգերից։ Եվ երբ այդ ձայնը լսվեց, բազմությունը հավաքվեց ու խռնվեց, որովհետև լսում էին, որ նրանք խոսում էին իրենցից յուրաքանչյուրի լեզվով։ Ամենքը սքանչանում էին և զարմանում ասելով միմյանց։ Չեք տեսնում, բոլոր այս խոսողները գալիլեացիներ են։ Բայց մենք ինչպես ենք նրանց լսում մեր յուրաքանչյուրի բարբարով, որի մեջ ծնվել ենք։ Մենք պարթևներ, մարեր ու իլամացիներ։ Միջագետքում, Հրեաստանում, Գամիրքում, Պոնտոսում, Ասիայում, Փրյուգիայում և Պամփյուլիայում, Եգիպտոսում և Կյուրենիայի հարևան Լիբիայի շրջաններում բնակվողներ, հռոմեացի եկվորներ, թե հրեաներ և թե հրեության դարձածներ, կրետացիներ ու արաբներ, և լսում ենք, որ նրանք մեր լեզուներով խոսում են Աստծո մեծագործությունների մասին։ Բոլորը սքանչանում էին, զարմանում և միմյանց ասում. Ինչ կարող է լինել սա։ Իսկ ուրիշներ ծաղրելով ասում էին. Հարբած են։ Պետրոսը 11-ի հետ վեր կենալով բարձրացրեց իր ձայնը և ասաց. Ով հրեաստանցիներ և ամենքդ, որ Երուսաղեմում եք գտնվում։ Այս թող հայտնի լինի ձեզ և ականջ դրեք իմ խոսքերին։ Սրանք հարբած չեն, ինչպես դուք եք կարծում, քանի որ դեռ օրվա 3-րդ ժամն է։ Այլ այս է, որ ասվեց Հովել Մարգարեի բերանով, և վերջին օրերին պիտի լինի, ասում է Աստված, որ իմ հոգուս պիտի հեղեմ ամեն մարմնի վրա, և ձեր որդիներն ու ձեր դուստրերը պիտի մարգարեանան, ձեր երիտասարդները տեսիլներ և ձեր ծերերը երազներ պիտի տեսնեն, և իմ ծառաների ու իմ աղախինների վրա այն օրերին իմ հոգուս պիտի հեղեմ, և նրանք պիտի մարգարեանան։ Զարմանահրաշ գործեր պիտի ցույց տամ վերը երկնքում և նշաններ ներքևում երկրի վրա, արյուն և հուր և ծխի մրիկ։ Արեգակը խավարի պիտի փոխակերպվի, լուսինն էլ արյան պես կարմիր պիտի դառնա, քանի դեռ չի եկել տիրոջ մեծ ու երևելի օրը։ Եվ այնպես պիտի լինի, որ տիրոջ անունը կանչող ամեն ոք պիտի փրկվի։ Ով իսրայելացիներ, լսեք այս խոսքերը. Հիսուս Նազովրեցուն, այն մարդուն, որին Աստված ձեզ ցույց տվեց զորությամբ, նշաններով ու զարմանահրաշ գործերով, որոնք Աստված, ինչպես արդեն գիտեք, նրա միջոցով գործեց ձեր մեջ։ Աստծու սահմանած խորհրդով և կանխագիտությամբ անօրենների ձեռքը մատնելով խաչապայտի վրա գամեցիք ու սպանեցիք նրան, ում Աստված հարություն տվեց, քանդելով մահվան կապանքները, քանի որ կարելի չէր, որ մահն իշխեր նրա վրա։ Դավիթն ինքը Հիսուսի մասին ասում է. «Տիրոջը սկզբից իսկ ամեն ժամ տեսնում է իմ առաջ, որովհետև իմ աչք կողմում էր, որպեսզի չսասանվեի. Դրա համար իմ սիրտն ուրախացավ, լեզուս ցնցած, մարմինս էլ պիտի ապրի հույսով»։
որովհետև իմ անձը գերեզմանում չես թողնելու, և ոչ էլ թույլ ես տալու, որ քո սրբի մարմինն ապականվի։ Ինձ ցույց տվեց իր կյանքի ճանապարհները, քաղցրորեն լցրիր ինձ քո ներկայության ուրախությամբ։ Ով եղբայրներ, Դավիթ նախահոր մասին պետք է վստահությամբ ասել ձեզ, որ և մեռավ, և թաղվեց, ու նրա գերեզմանը կա մեր մեջ մինչև այսօր։ Բայց որովհետև նա մարգարե էր և գիտեր, որ Աստված նրան երբմամբ խոստացավ նրա որովայնի պտղից մեկին նստեցնել իր գահի վրա, ուստի մարգարեաբար խոսեց Քրիստոսի հարության մասին, թե նրա հոգին գերեզմանում չմնաց, և ոչ էլ նրա մարմինը ապականություն տեսավ։ Այս Հիսուսին Աստված հարություն տվեց, որին մենք ամենքս վկայ ենք։ Աստծու զորությամբ բարձրանալով հորից ընդունեց Սուրբ Հոգին, որ նրան խոստացված էր, այն առատորեն բաշխեց մեզ, ինչպես դուք այժմ տեսնում ու լսում եք։ Իսկ որ Դավիթը երկինք չէր ելել, ինքն իսկ ասում է. «Տերն ասաց իմ Տիրոջը. Նստիր իմ աջ կողմում, մինչև որ քո թշնամիներին ոտքերի տակ դնեմ իբրև պատվանդան»։ Արդ Իսրայելի ամբողջ տունը վստահաբար թող իմանա, որ Աստված նրան և Տեր, և օծյալ արեց, այն Հիսուսին, որին դուք խաչեցիք։ Այս լսելով, ներկաները զղջացին իրենց սրտերում և ասացին Պետրոսին ու մյուս առաքյալներին. «Ինչ պիտի անենք, եղբայրներ»։ Պետրոսը դարձավ նրանց ու ասաց. «Ապաշխարեք, և ձեզանից յուրաքանչյուրը թող մկրտվի Տեր Հիսուս Քրիստոսի անունով մեղքերի թողության համար, որով պիտի ընդունեք Սուրբ Հոգու պարգևը. Քանզի խոստումը ձեզ, ձեր որդիների և բոլոր հեռավորների համար է, որոնց կանչելու է Տերը, մեր Աստվածը»։ Եվ Պետրոսն ուրիշ շատ խոսքերով վկայություն էր բերում, մխիթարում նրանց ու ասում. «Ազատեք ձեզ այս խոտորյալ սերնդից»։ Ոմանք, հոժարությամբ ընդունելով նրա խոսքը, մկրտվեցին, և այն օրը նրանք մոտ 3000 հոգով ավելացան։ Եվ նրանք շարունակ առաքյալների ուսուցման, հաղորդության, հացի բեկման ու աղոթքների մեջ էին։ Ամեն մարդու վրա ահու երկյուղ էր ընկել, որովհետև առաքյալների ձեռքով բազում նշաններ և զարմանահրաշ գործեր էին կատարվում։ Իսկ հավատացյալներն ամենքը միասին էին, և նրանց ունեցվածքն էլ ընդհանուր էր։ Նրանք վաճառում էին իրենց կալվածքներն ու հարստությունը և բաժանում բոլորի, ում ինչ որ պետք լիներ։ Ամեն օր վաղ առավոտյան միասին էին գնում տաճար, իսկ հացի բեկումը տներում էին կատարում, ուրախությամբ իրենց կերակուրը ճաշակելով։ Սրտի պարզությամբ օրհնում էին Աստծուն և ամբողջ ժողովրդի մեջ հարգանք էին վայելում, և Տերն օրեցօր նրանց խմբին փրկվածների էր ավելացնում։ Գործ քառակելոց, 3-րդ գլուխ։ Պետրոսը և Հովանեսը տաճար էին բարձրանում 9-րդ ժամի աղոթքի համար։ Մորից կախ ծնված մի մարդ կար, որին միշտ բերում դնում էին տաճարի գեղեցիկ կոչվող դռան մոտ, որպեսզի նա տաճար մտնողներից ողորմություն խնդրեր։ Տաճար մտնող Պետրոսին և Հովանեսին տեսնելով, սկսեց աղաչել ողորմություն ստանալու համար։ Պետրոսը Հովանեսի հետ նրան դարձավ ու ասաց. «Մեզ նայիր»։ Նա նրանց դարձավ, ակնկալելով նրանցից մի բան ստանալ։ Պետրոսն ասաց. «Արծաթ և ոսկի չունեմ, բայց ինչ որ ունեմ, քեզ կտամ. Հանուն Նազովրեցի Հիսուս Քրիստոսի, վեր կաց և քայլիր»։ Եվ նրա աջ ձեռքից բռնելով վեր կացրեց նրան, և նրա ազդրերն ու սրունքներն անմիջապես ամրացան։ Վեր ցատկեց, սկսեց քայլել, ու նրանց հետ տաճար մտավ։ Thank you.
Քայլում էր, վազվզում և օրհնում Աստծուն։ Ամբողջ ժողովուրդը տեսավ, որ նա քայլում և օրհնում էր Աստծուն։ Գիտեին նրան, որ նստում էր տաճարի գեղեցիկ դռան մոտ ողորմություն ստանալու համար, և նշանի վրա, որ կատարվեց, զարմանքով լցվեցին։ Եվ մինչ նա Պետրոսին և Հովանեսին բաց չէր թողնում, ամբողջ ժողովուրդը զարմացած վազեց նրանց մոտ, դեպի սրահը, որ կոչվում էր Սողոմոնի անունով։ Երբ Պետրոսն այս ամենը տեսավ, ժողովրդին ասաց. «Ով իսրայելացիներ, այս բանի վրա ինչու եք զարմացել կամ ինչու ակնապիշ մեզ եք նայում, կարծես թե մեր անձի զորությամբ կամ քաջությամբ քայլել տված լինեինք դրան. Աբրահամի Աստվածը, Իսահակի Աստվածը և Հակոբի Աստվածը, մեր հայրերի Աստվածը փառավորեց իր որդուն, Հիսուսին, որին դուք մատնեցիք և Պիղատոսի առաջ նրանից հրաժարվեցիք, երբ նա որոշել էր նրան ազատ արձակել. Եվ դուք սրբին ու արդարին մերժեցիք, և խնդրեցիք, որ մի մարդասպան շնորհվի ձեզ. Սպանեցիք կյանքի առաջնորդին, որին Աստված մեռելներից հարություն տվեց, և այդ բանին մենք իսկ վկայենք. Հիսուսի անվան զորությունը բժշկեց այս մարդուն, որին տեսնում եք և ճանաչում, որովհետև նրա անվանը հավատաց. Եվ Հիսուսի հանդեպ եղած հավատն է, որ սրան տվեց այս առողջությունը ձեր բոլորի ներկայությամբ. Արդ եղբայրներ, գիտեմ, որ անգիտությամբ արեցիք դուք և ձեր իշխանավորները. Բայց ինչպես որ Աստված նախորոք հայտնել էր բոլոր մարգարեների բերանով իր Քրիստոսի չարչարվելը, այդպես էլ կատարեց. Արդ ապաշխարեք և դարձի եկեք ձեր մեղքերը ջնջելու համար, որպեսզի հանգստության ժամանակները գան Տիրոջից, և որպեսզի նա ուղարկի Հիսուսին ձեզ համար վաղորոք սահմանված Քրիստոսին. Նա պետք է մնա երկնքում, մինչև իրականանա այն ամենը, որոնց մասին Աստված խոսել է սկզբից իր սուրբ մարգարեների բերանով. Մովսեսը մեր հայրերին ասաց. «Ձեր Տերը Աստվածը, ինձ նման մի մարգարե պիտի հանի ձեզ համար ձեր եղբայրների միջից. Նրան պիտի լսեք ամեն ինչում, ինչ էլ ձեզ ասի, և այդ մարգարեին չլսող ամեն մարդ ժողովրդի միջից պիտի բնաջնջվի». Սամուելից սկսած բոլոր մարգարեներն էլ, որ խոսեցին, կանխասեցին նաև այս օրերի մասին. «Դուք եք որդիները մարգարեների և այն ուխտի, որն ուխտեց Աստված մեր հայրերի հետ ու ասաց Աբրահամին. երկրի բոլոր ազգերը քո սերնդով պիտի օրհնվեն. Աստված նախ ձեզ համար հարություն տվեց իր որդուն և ուղարկեց նրան, որ օրհնի ձեզ, յուրաքանչյուրիդ իր չար գործերից հետ դարձնելու համար». Եվ մինչ նրանք իրենց խոսքն ուղել էին ժողովրդին, նրանց վրա հասան քահանաները, տաճարի պահակախումբն ու սադուկեցիները, զայրացած, որ նրանք ժողովրդին ուսուցանում էին և Հիսուսի օրինակով մեռելների հարության մասին էին պատմում. Նրանց ձերբակալեցին և բանտարկած պահեցին մինչև հաջորդ օրը, որովհետև արդեն երեկոյան դեմ էր։ Իսկ խոսքը ունկնդրածների շատերը հավատացին, և հավատացյալների թիվը հասավ շուրջ 5000-ի։ Եվ այնպես եղավ, որ հաջորդ օրը հրեաների իշխանավորները, ծերերն ու դպիրները հավաքվեցին Երուսաղեմում, նաև Աննա քահանայապետը և Կայափան, Հովանեսը, Ալեքսանդրոսը, և բոլոր նրանք, որ քահանայական ցեղից էին։ Առաքյալներին մեջտեղում կանգնեցնելով, հարցակննեցին. «Ինչ զորությամբ կամ ում անունով դուք կատարեցիք այդ»։ Այդ ժամ Պետրոսը Սուրբ Հոգով լցված ասաց նրանց. «Ժողովրդի իշխանավորներ և Իսրայելի ծերեր, եթե մենք այսօր դատվում ենք միայն մի տկար մարդու հանդեպ արված բարիքի համար, որով նա բժշկվեց, ապա թող հայտնի լինի ձեզ բոլորիդ և Իսրայելի ամբողջ ժողովրդին, որ նազովրեցի Հիսուս Քրիստոսի անունով, որին դուք խաչեցիք և որին Աստված մեռելներից հարություն տվեց, նրանով ահա սա առողջացած կանգնել է ձեր առաջ. Սա է ձեզնից, շինողներիցդ անարգված այն վեմը, որ անկյունաքար դարձավ, և ուրիշ մեկի միջոցով փրկություն չկա, որովհետև երկնքի տակ չկա մարդկանց տրված մեկ այլ անուն, որով մենք կարողանանք փրկվել»։ Պետրոսի և Հովանեսի համարձակությունը տեսնելով և հասկանալով, որ նրանք տգետ և անուս մարդիկ են, զարմացան, որովհետև նրանց արդեն իբրև Հիսուսի հետևորդի էին ճանաչում։ Տեսնում էին նաև բժշկված մարդուն, որ կանգնած էր նրանց հետ, և չէին կարողանում որևէ պատասխան տալ։ Հրամայելով նրանց, որ ատյանից դուրս ելնեն, խորհրդակցեցին միմյանց հետ ասելով. «Ինչ անենք այս մարդկանց,
քանի որ մի կողմից նրանց միջոցով աչքին կնող նշան կատարվեց, մյուս կողմից էլ Երուսաղեմի բոլոր բնակիչներին արդեն հայտնի է, և մենք չենք կարող ուրանալ։ Բայց որպեսզի ժողովրդի մեջ ավելի չտարածվի, սպառնանք նրանց, որ ոչ մի մարդու այդ անունով այլևս չքարոզեն։ Եվ նրանց կանչելով պատվիրեցին Հիսուսի անունով ամենևին չխոսել և չուսուցանել։ Իսկ Պետրոսն ու Հովանեսը պատասխանեցին և ասացին նրանց. Եթե Աստծու առաջ արդար է առավել ձեզ լսել, քան Աստծուն, ինքներդ որոշեք։ Իսկ մենք չենք կարող չասել, ինչ որ տեսել ենք և լսել։ Նրանք սպառնալով արձակեցին նրանց, ժողովրդի պատճառով նրանց պատժելու ոչ մի միջոց չգտնելով, որովհետև բոլորը կատարված բաների համար փառավորում էին Աստծուն, քանզի այն մարդը, որի վրա բժշկության այս նշանը կատարվեց, ավելի քան 40 տարեկան էր։ Եվ այնտեղից ազատ արձակվելով, առաքյալները եկան յուրայինների մոտ ու պատմեցին, թե իրենց ինչ բաներ ասացին քահանայապետներն ու ծերերը։ Այս լսելով, նրանք իրենց ձայնն առ Աստված բարձրացրին ու ասացին. «Դու, Տեր Աստված, որ ստեղծեցիր երկինքն ու երկիրը, և ծովն ու նրա մեջ եղած ամեն բան, Սուրբ Հոգու միջոցով մեր հոր, Դավթի, քո ծառայի բերանով ասացիր. ինչու խռովեցին հեթանոսները, ինչու ժողովուրդները սիմբաների մասին խորհեցին. Երկրի թագավորները իրար մոտ եկան, և ժողովրդի իշխանները միասին հավաքվեցին տիրոջ և նրա օծյալի դեմ. Արդարև, այս քաղաքում հավաքվեցին Հերովդեսը և Պիղատոս Պոնտացին, հեթանոսների և Իսրայելի հետ, քո Սուրբ Որդու Հիսուսի դեմ, որին դու օծեցիր անելու այն, ինչ քո ձեռքն ու կանքը նախապես սահմանել էին, որ կատարվի. Եվ այժմ, Տեր, նայիր նրանց սպառնալիքներին և քո ծառաներին ամենայն համարձակությամբ քո խոսքը խոսել տուր. Իսկ երբ քո ձեռքը մեկնես բժշկության համար, նաև նշաններ ու զարմանալի գործեր թող լինեն, քո Սուրբ Որդու Հիսուսի անունով»։ Եվ մինչ նրանք աղոթքի մեջ էին, շարժվեց այն տեղը, որտեղ նրանք հավաքված էին։ Ամենքը լցվեցին Սուրբ Հոգով, և Աստծու խոսքն էին քարոզում համարձակությամբ։ Եվ հավատացյալների բազմությունը մեկ սիրտ ու մեկ հոգի էր, և նրանցից ոչ ոք չէր ասում, թե իր ինչքերն իրենն են, այլ ամեն ինչ նրանց համար ընդհանուր էր։ Առաքյալները մեծ զորությամբ վկայություն էին տալիս Տեր Հիսուս Քրիստոսի հարության մասին, ու նրանց բոլորի վրա մեծամեծ շնորհներ կային, և նրանց մեջ ոչ ոք մի բանի կարոտ չէր, որովհետև ովքեր ագարակների կամ ապարանքների տեր էին, վաճառում էին դրանք, և վաճառվածի գումարը բերում դնում էին առաքյալների տրամադրության տակ։ Նրանք էլ բաշխում էին յուրաքանչյուրին, ում ինչքան պետք էր լինում։ Այդպես արեց նաև Հովսեփը, որ ղևտացի էր և կիպրացի, և որն առաքյալների կողմից Բարնաբաս կոչվեց, որ թարգմանվում է «մխիթարության որդի»։ Մի ագարակ ուներ, վաճառեց այն և գումարը բերեց առաքյալների տրամադրության տակ դրեց։ Իսկ Անանիա անունով մի մարդ իր կնոջ Սափիրայի հետ մի ագարակ վաճառեց և նրա գումարից մի մաս կնոջ իմացությամբ թաքցրեց, իսկ մյուս մասը բերեց առաքյալների տրամադրության տակ դրեց։ Պետրոսն ասաց. «Անանիա, ինչու Սատանան լցրեց քո սիրտը, որ դու ստեիր Սուրբ Հոգուն և ագարակի գումարից թաքցնեիր։ Չէ՞ որ քանի կար քոնն էր այն, վաճառելիս նույնպես կարող էիր գումարը պահել քեզ. Ինչպես եղավ, որ սրտիդ մեջ այս բաները դրեցիր. մարդկանց չստեցիր, այլ Աստծուն»։ Եվ Անանիան այս խոսքերը լսելով ընկավ ու շունչը փչեց, և մեծ ահ պատեց բոլոր նրանց, ովքեր այս բանը լսեցին։ Երիտասարդները ոտքի ելան, պատանքեցին նրան ու տարան թաղեցին։ Շուրջ 3 ժամ անցնելուց հետո նրա կինը, որ չգիտեր կատարվածի մասին, ներս մտավ։ Պետրոսը դիմեց նրան. «Ասա դու ինձ, այդչափ գնով ագարակը վաճառեցիք»։ Եվ նա պատասխանեց. «Այո, այդչափ»։ Պետրոսը նրան ասաց. «Ինչի համար միաբանվեցիք փորձելու տիրոջ հոգին. ահա դրան մոտ են ամուսնուդ թաղողները, որոնք քեզ էլ հիմա դուրս կանեն»։ Եվ նա իսկույն ընկավ նրա ոտքերի առաջ ու շունչը փչեց։ Երիտասարդները ներս մտան, և նրան մեռած գտնելով հանեցին ու թաղեցին իր ամուսնու մոտ։ Եվ մեծ վախ ընկավ ամբողջ եկեղեցու ու բոլոր նրանց վրա, ովքեր այս բանը լսեցին։ Եվ առաքյալների ձեռքով բազում նշաններ ու զարմանալի գործեր էին կատարվում ժողովրդի մեջ,
եւ բոլորը միասիրտ Սողոմոնի սրահում էին։ Ուրիշներից ոչ ոք չէր համարձակվում մոտենալ նրանց, իսկ ժողովուրդը նրանց հարգում էր։ Եվ ավելի ու ավելի էին շատանում տիրոջը հավատացողները, տղամարդկանց եւ կանանց բազմությունը։ Նույնիսկ այնքան, որ հիվանդներին հանում էին հրապարակները եւ դնում պատգարակներով ու իրենց մահիճներով, որպեսզի Պետրոսի անցնելու ժամանակ գոնե նրա ստվերը հասնի նրանցից մեկին։ Շրջակա քաղաքներից բազմությունը հավաքվում էր Երուսաղեմում։ Բերում էին հիվանդների և պիղծ ոգիներից տանջվողների, որոնք բոլորն էլ բժշկվում էին։ Քահանայապետը և բոլոր նրանք, որ նրա հետ էին, սադուկեցիների խումբը, նախանձով լցվեցին առաքյալների դեմ ելնելով և ելան ձերբակալեցին առաքյալներին ու նրանց հրապարակավ բանտ դրեցին։ Ապա տիրոջ հրեշտակը գիշերով բանտի դռները բացելով և նրանց դուրս հանելով ասաց. Գնացեք կանգնեք տաճարի մեջ եւ այս կենարար պատգամը փոխանցեք ժողովրդին։ Եվ երբ այս լսեցին, առավոտյան տաճար մտան եւ ուսուցանում էին։ Եկան քահանայապետն ու նրանք, որ իր հետ էին, հավաքեցին ատյանը եւ հրեաների ամբողջ ծերակույտը եւ մարդ ուղարկեցին բանտ առաքյալներին բերելու։ Երբ սպասավորները գնացին, նրանց բանտում չգտան։ Վերադարձան, պատմեցին ու ասացին. Բանտն ամենայն զգուշությամբ փակված գտանք, իսկ պահապաններին դռանը կանգնած։ Բացեցինք, բայց ներսում ոչ ոքի չգտանք։ Երբ տաճարի պահակախմբի ղեկավարն ու քահանայապետներն այս խոսքերը լսեցին, շփոթվեցին, թե արդյոք այդ ինչ պետք է եղած լիներ։ Եվ ահա մեկը եկավ ու նրանց պատմեց. Ահա այն մարդիկ, որոնց դուք բանտն էիք դրել, տաճարում կանգնած ուսուցանում են ժողովրդին։ Այդ ժամանակ պահակախմբի հրամանատարը սպասավորների հետ գնալով նրանց բերեց առանց բռնության, որովհետև վախենում էին ժողովրդից, որ հանկարծ չքարկոցվեն, և բերելով նրանց ատյանի առաջ կանգնեցրին։ Քահանայապետը հարցաքննեց նրանց և ասաց. «Միթե ձեզ խիստ չպատվիրեցինք, չուսուցանել այն անունով, բայց ահավասիկ Երուսաղեմը լցրիք ձեր ուսմունքով, և այն մարդու արյան պատասխանատվությունն ուզում եք մեզ վրա գցել»։ Պետրոսն ու առաքյալները պատասխան տվեցին և ասացին. Պետք է առավել Աստծուն հնազանդվել, քան մարդկանց։ Մեր հայրերի Աստվածը հարություն տվեց Հիսուսին, որին դուք սպանեցիք խաչապայտից կախելով։ Նրան Աստված իր զորությամբ բարձրացրեց որպես առաջնորդ և փրկիչ Իսրայելին ապաշխարություն և մեղքերի թողություն տալու համար։ Մենք նրա այս խոսքերի վկան ենք, ինչպես նաև Սուրբ Հոգին, որն Աստված տվեց իրեն հնազանդվողներին։ Եվ երբ նրանք լսեցին այս, սաստիկ զայրացան ու ուզում էին սպանել նրանց։ Գամաղիել անունով մի փարիսեցի, որն օրենսնուսույց և ամբողջ ժողովրդի կողմից պատվված մարդ էր, ատյանում ոտքի ելավ և հրամայեց, որ առաքյալներին կարճ ժամանակով դուրս հանեն։ Ապա նրանց ասաց. «Ով իսրայելացիներ, զգույշ եղեք, թե այս մարդկանց պարագային ինչ պետք է անեք»։ Բոլորովին վերջերս մեջտեղ ելավ թև դասը, որն իր մասին ասում էր, թե ինքը երևելի մեկն է, և որին հարեցին թվով մոտ 400 մարդիկ։
rallied to him. He was killed. Նա սպանվեց եւ բոլոր նրանք, որ նրա հետ միաբանված էին, բաժան-բաժան եղան, ու նրանցից ոչինչ չմնաց։ Դրանից հետո մարդահամարի օրերին մեջտեղ ելավ Հուդա Գալիլեացին եւ ապստամբեցրեց ժողովրդին։ Բայց նա էլ սպանվեց եւ բոլոր նրանք, որ նրա հետ համաձայնվել էին, ցիրուցան եղան։ Արդ, այժմ ասում եմ ձեզ, հեռու մնացեք այդ մարդկանցից եւ բաց թողեք նրանց։ Որովհետեւ եթե այդ խորհուրդը կամ այդ գործը մարդկանցից է, ինքն իրենով կկանխվի։ It will fail. But if it is from God, Իսկ եթե Աստծուց է, չեք կարող այն կանխել։ Միգուցե Աստվածամարտ էլ դառնաք։ Հավանություն տվեցին նրան, եւ առաքյալներին կանչելով գանահարեցին նրանց ու պատվիրեցին, որ Հիսուսի անունով այլևս չխոսեն, եւ արձակեցին նրանց։ Իսկ նրանք աճանից գնացին ուրախանալով, որովհետեւ Տիրոջ անվան համար անարգանքի էին արժանացել։ Եվ ամեն օր տաճարում թե տներում չէին դադարում ուսուցանել եւ ավետարանել Հիսուս Քրիստոսին։ Գործ Քառակելոց, 6-րդ գլուխ։ Այն օրերին, երբ աշակերտները բազմացան, հունախոս հրեաները տրտընջացին եբրայախոս հրեաների դեմ, որովհետեւ իրենց այրիներն ամենօրյա նպաստի բաշխման ժամանակ անտեսվում էին։ Այդ ժամանակ 12 առաքյալները հավաքեցին աշակերտների բազմությունն ու ասացին. Մեզ հաճելի չէ սեղանների սպասարկության պատճառով թողնել Աստծո խոսքի քարոզությունը։ Եղբայրներ, ընտրեք ձեր միջից բարի համբավ ունեցող Սուրբ Հոգով եւ իմաստությամբ լի 7 մարդու, որոնց կնշանակենք այդ ծառայությունների համար, իսկ մենք աղոթքի եւ խոսքի քարոզության անվիրվենք։ Այս խոսքը հաճելի թվաց բոլոր հավատացյալներին եւ ընտրեցին Ստեփանոսին, որ հավատով եւ Սուրբ Հոգով լցված մի մարդ է, Ֆիլիպոսին, Պրոքորոսին, Նիկանորասին, Տիմոնին, Պարմենասին, Նիկողայոսին, որ Անտիոքսի նորադարձ էր։ Նրանց կանգնեցրին առաքյալների առաջ եւ աղոթք անելով նրանց վրա ձեռք դրեցին։ Եվ Աստծո խոսքն աճում էր, ու աշակերտների թիվը Երուսաղեմում չափազանց մեծանում։ Նույնիսկ քահանաներից շատերը հնազանդվում էին հավատին։ Ստեփանոսը, շնորներով եւ զորությամբ լցված մի մարդ, զարմանալի գործեր եւ մեծամեծ նշաններ էր անում ժողովրդի մեջ։ Ոմանք այն ժողովարանից, որ կոչվում էր Լիբիացիների, Գյուրենացիների եւ Ալեքսանդրիացիների, եւ ոմանք էլ, որ Կիլիկիայից ու Ասիայից էին, Ստեփանոսի հետ վիճելու ելան։ Բայց նրանք չէին կարողանում հակադրվել այն իմաստությանը եւ հոգուն, որով խոսում էր նա։ Այն ժամանակ հրապուրեցին մի քանի մարդկանց, որ ասեն. «Լսեցինք դրա հայհոյական խոսքեր ասելը Մովսեսի եւ Աստծու դեմ»։ Այդպիսով գրգռեցին ժողովրդին, քահանաներին ու դպիրներին, եւ Ստեփանոսի վրա հարձակվելով բռնեցին ու տարան ատյան։ Ապա բերեցին կանգնեցրին սուտ վկաների, որոնք ասում էին. «Այս մարդը չի դադարում հայհոյական խոսքեր ասել, այս Սուրբ տաճարի եւ օրենքի դեմ»։ Նրա բերանից իսկ լսեցինք, թե Հիսուսն ազովրեցին ինքը պիտի քանդի տաճարը եւ փոխի այն օրենքները, որ Մովսեսը փոխանցեց մեզ»։ Նայելով նրան, ատյանում բոլոր նստածները տեսան, որ նրա երեսը հրեշտակի երեսի նման էր։ Քահանայապետն ասաց. «Իսկապես դա այդպես է»։ Եվ Ստեփանոսն ասաց. «Եղբայրներ եւ հայրեր, լսեցեք ինձ. Փառքի Աստվածը երևաց մեր հորը Աբրահամին, մինչ նա միջագետքում էր, նրան խառանում բնակեցնելուց առաջ, ու ասաց նրան. «Դուրս ել քո երկրից եւ քո ազգատոհմից ու արի այն երկիրը,
որ քեզ ցույց կտամ։ Այդ ժամանակ Աբրահամը, ելնելով քաղդիացիների երկրից, բնակություն հաստատեց Խարանում։ Այդտեղից էլ նրա հոր մահվանից հետո Աստված նրան պանդխտեցնելով փոխադրեց այս երկիրը, որտեղ այժմ բնակվում եք դուք։ Այստեղ նրան և ոչ մի ժառանգություն չտվեց, մի ոտնաչափ տեղ անգամ, բայց խոստացավ նրան այստեղը տալ բնակության համար և իրենից հետո նրա սերնդին, երբ դեռ նա նույնիսկ որդի չուներ։ Աստված այսպես խոսեց. Նրա սերունդն օտար երկրում պանդուխտ պիտի լինի, և նրան ծառա պիտի դարձնեն ու 400 տարի պիտի չարչարեն։ Եվ այն ազգին, որին նրանք ծառա պիտի դառնան, ես պիտի դատեմ, ասում է Աստված, և սրանից հետո պիտի ելնեն ու պիտի պաշտեն ինձ այստեղում։ Եվ նրան տվեց թլպատության ուխտը, ապա նա ծնեց Իսահակին և թլպատեց նրան 8-րդ օրը, Իսահակը Հակոբին, Հակոբն էլ 12 նահապետներին։ Նահապետները Հովսեփին նախանձելով նրան վաճառեցին Եգիպտոս տանելու համար, բայց Աստված նրա հետ էր ու ազատեց նրան իր բոլոր նեղություններից։ Նրան շնորհներ ու իմաստություն տվեց Եգիպտոսի փարավոնի առաջ, նրան եգիպտացիների ու իր ամբողջ տան վրա իշխան կարգեց, և ամբողջ Եգիպտոսում ու Քանանում սով սկսվեց, մեծ նեղություն կար, և մեր հայրերն ուտելիք չէին գտնում։ Հակոբը, լսելով, որ Եգիպտոսում ուտելիք կա, նախ ուղարկեց մեր հայրերին, իսկ երկրորդ անգամ Հովսեփն իրեն ճանաչել տվեց իր եղբայրներին, և փարավոնն էլ իմացավ նրա ազգատող մի մասին։ Հովսեփը մարդ ուղարկեց և բերել տվեց Հակոբին, իր հորը և ամբողջ ազգատոհմին, 75 հոգի։ Հակոբը Եգիպտոս իջավ, որտեղ և վախճանվեցին ինքն ու մեր հայրերը։ Նրանց մարմինները փոխադրվեցին Սյուքեմ և դրվեցին այն քարայրի մեջ, որն Աբրահամն արծաթադրամով գնել էր Եմորի որդիներից Սյուքեմում։ Երբ մոտեցավ ավետյաց ժամանակը, որ Աստված խոստացել էր Աբրահամին, Եգիպտոսում ժողովուրդը աճեց և բազմացավ, մինչև որ Եգիպտոսում ելավ մի ուրիշ թագավոր, որը չէր ճանաչում Հովսեփին։ Նա հնարքներ բանեցրեց մեր ազգի դեմ և չարչարեց մեր հայրերին, նրանց զավակներին դեն նետելով, որ չապրեն։ Այդ ժամանակ ծնվեց նաև Մովսեսը, որն Աստծո առաջ վայելու չէր և որն իր հոր տանը մեծացավ 3 ամիս։ Երբ նրան նետեցին գետը, Փարավոնի դուստրը նրան վերցրեց և մեծացրեց իբրև իր որդեգրի։ Մովսեսը եգիպտացիների ամբողջ իմաստությամբ կրթվեց և զորավոր էր իր խոսքերով ու գործերով։ Երբ նրա 40 տարին լրացավ, նա մտադրվեց շրջելու իր եղբայրների, իսրայելացիների մեջ։ Եվ ահա մի անիրաված իսրայելացու տեսնելով, զայրացավ և զրկվածի վրեժը լուծեց եգիպտացուն սպանելով։ Մտածում էր, թե միգուցե իր եղբայրները կիմանան, որ Աստված իր ձեռքով նրանց փրկություն է տալու, բայց նրանք չիմացան։ Հաջորդ օրը հանդիպեց իրար հետ կռվող 2 իսրայելացիների, փորձեց նրանց հաշտեցնել և ասաց. «Ով մարդիկ, եղբայրներ եք, ինչու եք միմյանց նեղացնում»։ Իսկ նա, ով անիրավում էր ընկերոջը, առարկեց նրան ու ասաց. «Քեզով իշխան և դատավոր կարգեց մեզ վրա, միթե ինձ էլ ես ուզում սպանել, ինչպես որ 3 սպանեցիր եգիպտացուն»։ Այս խոսքերի վրա Մովսեսը փախավ ու պանդխտեց Մադիամի երկրում, որտեղ 2 որդի ունեցավ։ 40 տարին լրանալուն պես, Սինա լեռան անապատում մի մորենու կրակի բոցերի մեջ նրան երևաց տիրոջ հրեշտակը, և Մովսեսը այս տեսնելով զարմացավ տեսիլքի վրա, ու երբ նա մոտենում էր նայելու, նրան հասավ տիրոջ ձայնը. «Ես եմ քո հայրերի Աստվածը, Աբրահամի, Իսահակի և Հակոբի Աստվածը»։ Մովսեսը զարհուրած չէր համարձակվում նայել, և Տերը նրան ասաց. «Ոտքերիդ կոշիկները հանիր, որովհետև այն տեղը, որտեղ կանգնած ես դու, սուրբ հող է. Ես աչքովս տեսա Եգիպտոսում իմ ժողովրդի չարչարանքները, լսեցի նրանց հառաչանքը և իջա նրանց փրկելու. Այժմ արի, քեզ պիտի ուղարկեմ Եգիպտոս»։ Այն Մովսեսին, որին ուրացան ասելով,
ով քեզ մեզ վրա իշխան և դատավոր կարգեց, նրան Աստված որպես իշխան և փրկի ճուղարկեց հրեշտակի ձեռքով, որ երևաց Մովսեսին մորենու միջից։ Նա է, որ դուրս հանեց նրանց, հրաշքներ ու զարմանահրաշ նշաններ անելով եգիպտացիների երկրում և կարմիր ծովում ու անապատում 40 տարի շարունակ։ Այս Մովսեսն է, որ ասաց Իսրայելի որդիներին. «Աստված ձեր եղբայրների միջից ինձ նման մի մարգարե պիտի հանի ձեզ համար»։ Նրան լսեք։ Այս Մովսեսն է, որ անապատում ժողովրդի և այն հրեշտակի միջև էր, որ Սինա լեռան վրա խոսեց նրա և մեր հայրերի հետ։ Նա էր, որ կենարար պատգամներ ընդունեց մեզ տալու համար։ Մեր հայրերը չուզեցին նրան հնազանդ լինել, այլ մերժեցին նրան ու իրենց սրտերով դեպի Եգիպտոս դարձան։ Ահարոնին ասացին. «Մեզ համար մեզ առաջնորդող աստվածներ կերտիր, որովհետև չգիտենք, թե ինչ պատահեց այն Մովսեսին, որ հանեց մեզ եգիպտացիների երկրից»։ Եվ այդ օրերին, հորդանման մի արձան ձուլելով ու այդ կուրքին զոհեր մատուցելով, իրենց ձեռքի գործերով էին ուրախանում։ Աստված էլ երես դարձրեց և նրանց մատնեց երկնքի զորությունների պաշտամունքին, ինչպես որ գրված է մարգարեների գրքում. «Ով Իսրայելի տուն, միթե անապատում 40 տարի զոհեր ու պատարակներ մատուցեցիք ինձ, ընդհակառակը, դուք վերցրիք մողոքի վրանը և ռեմփը Աստծո աստղը, և այն պատկերները, որ քանդակեցիք նրանց երկրպագելու համար, ահա թե ինչու ես ձեզ պիտի փոխադրեմ Բաբելոնից այն կողմ»։ Անապատում վկայության խորանը մեր հայրերի հետ էր, ինչպես որ Մովսեսի հետ խոսողը հրաման տվեց շինել այն, ըստ այն օրինակի, որն ինքը տեսել էր։ Եվ մեր հայրերն էլ իրենց հերթին այն ստանալով, Հեսուի հետ բերեցին այն հեթանոս ազգերի երկիրը, որոնց Աստված վտարեց մեր հայրերի առջևից։ Այսպես էր մինչև Դավթի օրերը, երբ նա Աստծու առաջ շնոր գտավ ու խնդրեց, որ Հակոբի Աստծու համար մի բնակարան կառուցի։ Բայց Սողոմոնը նրա համար տուն շինեց։ Սակայն Բարձրյալը բնակվում է ոչ թե ձեռակերտ տաճարների մեջ, այլ ինչպես մարգարեն է ասում. «Երկինքն է իմ աթոռը, և երկիրը պատվանդանն իմ ոտքերի. ինչպիսի տուն պիտի շինեիք ինձ համար»։ Ասում է Տերը. «Եվ կամ որ վայրը կարող է լինել իմ բնակարանը, չէ՞ որ իմ ձեռքն է շինել այս բոլորը»։ «Կամակորներ, սրտով ու ականջով անթլպատներ, դուք միշտ հակառակ եք Սուրբ Հոգուն, ինչպես որ ձեր հայրերն էին, այնպես էլ դուք. Ձեր հայրերը մարգարեներից որին չհալածեցին և սպանեցին նրանց, ովքեր նախորոք ավետեցին արդարի գալստյան մասին, որի մատնիչներն ու սպանողները եղաք դուք այժմ, դուք, որ հրեշտակների միջոցով ստացաք օրենքը, բայց այն չպահեցիք»։ Եվ այս բաները լսելով, իրենց սրտերում զայրանում էին ու նրա վրա ատամ կրճտացնում։ Իսկ նա լի էր Սուրբ Հոգով, աչքերը երկին քառեց, տեսավ Աստծու փառքը և Հիսուսին, որ կանգնած էր Աստծու աջ կողմը, և ասաց. «Ահա, տեսնում եմ երկինքը բացված և մարդու որդուն կանգնած Աստծու աջ կողմում»։ Նրանք բարձրաձայն աղաղակելով փակեցին իրենց ականջները, և բոլորը միասին նետվեցին Ստեփանոսի վրա, և քաղաքից դուրս հանելով քար կոծեցին։ Իսկ վկաներն իրենց գեստները դրեցին Սողոս անունով մի երիտասարդի ոտքերի առաջ։ Քար կոծում էին Ստեփանոսին, որ նաղոթում էր ու ասում. «Տեր Հիսուս, ընդունիր իմ հոգին»։ Ապա ծնկի եկավ ու բարձր ձայնով աղաղակեց. «Տեր, սա նրանց իբրև մեղք, մի համարիր»։ Եվ այս ասելուց հետո հոգին ավանդեց։ Սողոսը համաձայն էր նրա սպանությանը։ Այն օրը Երուսաղեմի եկեղեցու դեմ մեծ հալածանք սկսվեց, ու բոլորը, բացի առաքյալներից,
ծրվեցին Հրեաստանի և Սամարիայի գյուղերը։ Աստվածավախ մարդիկ Ստեփանոսին թաղեցին և նրա վրա մեծ ող պարեցին։ Իսկ Սողոսը եկեղեցուն մեծ վնաս էր հասցնում։ Տնից տուն էր մտնում, դուրս էր քաշում տղամարդկանց և կանանց ու մատնում բանտարկության։ Եվ նրանք, որ ծրվել էին երկրում, շրջելով ավետարանում էին խոսքը։ Իսկ Փիլիպոսը Սամարիա քաղաքն իջնելով նրանց Քրիստոսին էր քարոզում։ Ժողովրդի բազմությունն էլ միասիրտ ունկնդրում էր Փիլիպոսի խոսքերը, երբ լսում և տեսնում էր այն նշանները, որ անում էր, որովհետև շատերը, որ բռնված էին պիղծ ոգիներից, բարձրաձայն աղաղակում էին և դևերը դուրս էին ելնում նրանցից, և բազում անդամալույցներ ու կաղեր էին բժշկվում, և այդ քաղաքում մեծ ուրախություն եղավ։ Սիմոն անունով մի մարդ կար, որ այդ քաղաքում նախապես մոգություն էր անում և զարմացնում սամարացի ժողովրդին, իր մասին ասելով, թե ինքը մեծ մեկն է։ Փոքրից մեծ բոլորը նրան էին նայում ու ասում. «Սա է աստուզորությունը, որ մեծ է կոչվում»։ Ակնացում էին նրանից, որովհետև երկար ժամանակ մոգություններով զարմացրել էր նրանց։ Բայց երբ հավատացին Փիլիպոսին, որ Աստծո արքայության և Հիսուս Քրիստոսի անվան մասին էր ավետարանում, կին թե տղամարդ բոլորն էլ մկրտվեցին։ Սիմոնն ինքն էլ հավատաց, և մկրտվելով մշտապես Փիլիպոսին էր հետևում։ Նա տեսնելով այն նշանները և մեծամեծ զորությունները, որ կատարվում էին, զարմանում էր։ Երբ Երուսաղեմում գտնվող առաքյալները լսեցին, թե Սամարիայում էլ են ընդունել Աստծո խոսքը, նրանց մոտ ուղարկեցին Պետրոսին և Հովանեսին, որոնք իջնելով աղոթում էին նրանց համար, որպեսզի ստանան Սուրբ Հոգին։ Քանի որ մինչ այդ նրանցից և ոչ մեկի վրա Սուրբ Հոգին դեռ չէր իջել, այլ միայն մկրտվել էին Տեր Հիսուսի անունով։ Այն ժամանակ ձեռքերը նրանց վրա դրեցին, և նրանք ստացան Սուրբ Հոգին։ Սիմոնը տեսնելով, որ առաքյալների ձեռք դնելով Սուրբ Հոգին տրվում է, փող առաջարկեց ու ասաց. Ինձ էլ տվեք այս իշխանությունը, որպեսզի ում վրա որ ձեռքս դնեմ, Սուրբ Հոգին ստանա։ Պետրոսը նրան ասաց. «Քո արծաթը թող քեզ հետ կորչի, քանի որ կարծեցիր, թե Աստծո պարգևները կարելի է փողով ստանալ. Քեզ դրա մեջ մաս և բաժին չկա, քանի որ քո սիրտն Աստծո առաջ ուղիղ չէ. Դու քո այդ չարության համար ապաշխարիր և աղաչիր տիրոջը. Թերևս քո սրտին ենք խորհուրդները քեզ ներվեն, քանի որ մաղձի դառնության և անիրավության կապանքների մեջ եմ տեսնում քեզ»։ Սիմոնը պատասխանեց. «Ինձ համար դուք աղաչեք տիրոջը, որպեսզի այն բոլորից, ինչ դուք ասացիք, ինձ վրա ոչինչ չգա»։ Եվ նրանք, վկայություն տալով և Աստծո խոսքը քարոզելով, վերադարձան Երուսաղեմ, և սամարացիների շատ գյուղերում էին ավետարանում։ Ապա տիրոջ հրեշտակը խոսեց Փիլիպոսի հետ ու ասաց. «Վեր կաց և դեպի հարավ գնա այն ճանապարհով, որ իջնում է Երուսաղեմից Գազա»։ Այդ մասում արդեն անապատն է։ Նա վեր կացավ ու գնաց, և ահա եթովպացի մի ներքինի, եթովպացիների կանդակայի, այսինքն թաքուհու պաշտոնյաներից մեկը, որ նրա բոլոր գանձերի վերակացուն էր ու Երուսաղեմ երկրպագելու էր եկել, վերադառնալիս իր կարգի մեջ նստած Եսայի մարգարեության գրքից էր ընթերցում։ Եվ ահա Սուրբ Հոգին Փիլիպոսին ասաց. «Առաջացիր և մոտեցիր այդ կարգին»։ Փիլիպոսը առաջ վազելով լսեց, որ Եսայի մարգարեությունից էր ընթերցում, և հարցրեց. «Հասկանում ես արդյոք այն, ինչ ընթերցում ես»։ Իսկ նա պատասխանեց. «Ինչպես կկարողանամ հասկանալ, եթե մեկն ինձ չառաջնորդի»։ Եվ խնդրեց Փիլիպոսին,
որ բարձրանա ու իր մոտ նստի։ Գրքի ընթերցվող հատվածն այս էր. Մորցվելու տարվեց նա, ինչպես մի ոչխար։ Եվ ինչպես անմռունչ գառն իր բուրդը խուզողի առաջ, այնպես էլ նա իր բերանը չի բացում։ Նրա խոնարհության պատճառով նրա դատաստանը տեղի չունեցավ։ Նրա ազգատող մի մասին ով պիտի պատմի, քանի որ նրա կյանքը երկրից վերացվեց։ Ներքինին հարցրեց Փիլիպոսին. «Աղաչում եմ քեզ, Մարկարեն ո՞ւմ մասին է ասում այս, իր թե մեկ ուրիշի»։ Փիլիպոսը բացեց իր բերանը և այդ գրքից սկսելով Հիսուսին ավետարանեց նրան։ Երբ տակավին ճանապարհին էին, մի ջրի մոտ հասան։ Ներքինին ասաց. «Ահա ջուր, ի՞նչն է ինձ արգելում մկրտվել»։ Փիլիպոսն ասաց նրան. «Եթե քո ամբողջ ծրտով հավատում ես, կարելի է»։ Նա պատասխանեց ասելով. «Հավատում եմ, որ Հիսուս Քրիստոսն Աստծու որդին է»։ Ներքինին հրամայեց կառքը կանգնեցնել։ Երկուսով ջուրն իջան, և Փիլիպոսը, և ներքինին։ Եվ Փիլիպոսը մկրտեց նրան։ Երբ ջրից դուրս ելան, Սուրբ Հոգին իջավ ներքինու վրա, իսկ տիրոջ հրեշտակը հափշտակեց տարավ Փիլիպոսին, ու ներքինին այլևս չտեսավ նրան, և ուրախությամբ շարունակեց իր ճանապարհը։ Իսկ Փիլիպոսը հայտնվեց Ազովտոսում, և շրջելով ավետարանում էր բոլոր քաղաքներին, մինչև որ հասավ Կեսարիա։ Գործ քառակելոց, 9-րդ գլուխ։ Իսկ Սողոսը, որ տակավին տիրոջ աշակերտներին սպառնալու և նրանց սպանելու կրքով էր լցված, քահանայապետի մոտ եկավ և նրանից Դամասկոսի ժողովարաններին ուղված նամակներ խնդրեց, որպեսզի եթե գտնի տիրոջ ճանապարհին հետևող որևէ մեկին, տղամարդ կամ կին, կապված Երուսաղեմ բերի։ Եվ ճանապարհին Դամասկոսին մոտենալիս, հանկարծակի նրա շուրջը երկնքից մի լույս փայլատակեց, և գետնին ընկնելով լսեց մի ձայն, որ իրեն ասում էր. «Սաղող, Սաղող»։ «Ինչու ես հալածում ինձ»։ Եվ նա ասաց. «Ով ես դու, Տեր»։ Ձայնը պատասխանեց. «Ես Հիսուսն եմ, որին դու հալածում ես»։ «Իսկ հիմա ոտքի էլ ու մտիր այդ քաղաքը, քեզ կասվի, թե ինչ պետք է անես»։ Իսկ նրան ուղեկցող մարդիկ անշշունչ կանգնած էին, միայն ձայնն էին լսում, բայց ոչինչ չէին տեսնում։ Սողոսը գետնից վեր ելավ, սակայն բաց աչքերով ոչ ոքի չէր տեսնում։ Նրան ձեռքից բռնած մցրին Դամասկոս։ Երեք օր այնտեղ էր, բայց չէր տեսնում, ոչ կերավ, ոչ էլ խմեց։ Դամասկոսում Անանիա անունով մի աշակերտ կար։ Տերը տեսիլքի մեջ նրան ասաց. «Անանիա»։ Նա ասաց. «Այստեղ եմ, Տեր»։ Տերը նրան ասաց. «Ճամփանքիր ու գնա այն փողոցով, որ ուղիղ է կոչվում, և Հուդայի տանը կփնտրես Սողոս անունով տարսունացում, որ դեռ աղոթքի մեջ է»։ Սողոսն էլ տեսիլքի մեջ տեսավ Անանիա անունով մի մարդու, որ մտավ և ձեռքն իր վրա դրեց, որպեսզի տեսնի։ Անանիան պատասխանեց. «Տեր, շատերից լսեցի այդ մարդու մասին, թե որքան չարիքներ է արել Երուսաղեմում քո սրբերին, և այստեղ էլ քահանայապետներից իշխանություն ունի կապանքի տակ պահելու բոլոր նրանց, որ քո անունն են կրում»։ Տերը նրան ասաց. «Դու գնա, որովհետև նա ինձ համար ընտրյալ անոթ է, իմ անունը տանելու հեթանոսների, թագավորների և Իսրայելի որդիների առաջ, քանի որ ես ինքս եմ նրան ցույց տալու, թե նա ինչքան պետք է չարչարվի իմ անվան համար»։ Անանյան գնաց և մտավ այն տունը,
և ձերքը դնելով Սողոսի վրա, ասաց. Սավող եղբայր, վեր նայիր, ինձ տերն ուղարկեց Հիսուսը, որը քեզ ճանապարհիդ երևաց, որպեսզի տեսնես ու լցվես Սուրբ Հոգով. Եվ իսկույն նրա աչքերից կեղևի պես բաներ թափվեցին, տեսնում էր. Անմիջապես ոտքի ելավ ու մկրտվեց, և սնունդ ընդունելով զորացավ ու Դամասկոսում մի քանի օր շարունակ աշակերտների հետ էր։ Եվ անմիջապես ժողովարաններում Հիսուսին քարոզեց, ասելով, որ նա է Աստծու որդին։ Նրան լսողներն ամենքն էլ զարմանում էին ու ասում. Սա չէր, որ Երուսաղեմում հալածում էր Քրիստոսի անունը կրողներին, և այստեղ էլ նույն բանի համար էր եկել, որպեսզի նրանց կապանքի տակ պահած տանի քահանայապետներին։ Բայց Սողոսն առավել ևս էր զորանում և նեղ էր դնում Դամասկոսում բնակվող հրեաներին, համոզելով, որ սա է Քրիստոսը։ Բազում օրեր անցնելուց հետո հրեաները պայմանավորվեցին սպանել նրան։ Նրանց դավադրությունը Սողոսին հայտնի դարձավ, քանի որ գիշեր ցերեկ քաղաքի դռների մոտ էին նրան սպանելու դիտավորությամբ։ Եվ աշակերտները գիշերով վերցրին նրան ու պարսպից կախելով զամբյուղի մեջ դրած իջեցրին։ Երբ Սողոսը Երուսաղեմ եկավ, փորձում էր աշակերտներին հարել, բայց ամենքը վախենում էին նրանից, քանի որ չէին հավատում, թե իսկապես աշակերտ էր դարձել։ Բայց Բարնաբասը նրան վերցրեց բերեց առաքյալների մոտ ու նրանց պատմեց, թե ինչպես ճանապարհին նա տեսել էր Տիրոջը, խոսել հետը, և թե Դամասկոսում էլ Հիսուսի անունով համարձակ քարոզել։ Սողոսն աշակերտների հետ մտնում ելնում էր Երուսաղեմ համարձակորեն քարոզելով Տիրոջ անունով։ Խոսում ու վիճում էր հունախոս հրեաների հետ, որոնք մտածում էին սպանել նրան, սակայն եղբայրները այս բանն իմանալով նրան Կեսարիա իջեցրին և ուղարկեցին Տարսոն։ Սակայն եկեղեցին ամեն տեղ ամբողջ Հրեաստանում, Սամարիայում ու Գալիլեայում խաղաղության մեջ էր, և ամրանալով ու ընթանալով Տիրոջ երկյուղով Սուրբ Հոգու մխիթարությամբ աճում էր։ Եվ պատահեց, որ Պետրոսն այս բոլոր տարածքներում շրջելիս իջավ նաև այն սրբերի մոտ, որոնք բնակվում էին Լյուդդայում, և այնտեղ գտավ Ենեաս անունով մի մարդու, որը 8 տարուց ի վեր անդամալույց լինելով մաղճի մեջ պառկած էր։ Պետրոսը նրան ասաց. «Ենեաս, Տեր Հիսուս Քրիստոսը քեզ բժշկում է, վեր կաց և շտկիր անկողինդ»։ Նա իսկույն վեր կացավ։ Լյուդդայում և Սարովնայում բնակվողները բոլորը տեսան նրան, և իրենք էլ դեպի Տերը դարձան։ Հոպպեյում աշակերտ դարձած մի կին կար, Տաբիթա անունով, որ թարգմանվում է «Այծեմնիկ»։ Նա բարի գործերով և կատարած ողորմություններով լի էր։ Այնպես եղավ, որ այդ օրերին նա հիվանդացավ ու մեռավ։ Նրան լողացրին և դրեցին Վերնատանը։ Լյուդդան Հոպպեին մոտ էր, ուստի երբ աշակերտները լսեցին, որ Պետրոսն այնտեղ է, երկու մարդ ուղարկեցին նրա մոտ, աղաչելով, որ անհապաղ իրենց մոտ կգա։ Պետրոսը վեր կացավ ու եկավ նրանց հետ։ Երբ տեղ հասավ, նրան Վերնատուն բարձրացրին։ Բոլոր այրիները շրջապատեցին նրան, լալիս էին և ցույց տալիս, թե ինչքան հագուստներ և զգեստներ էր կարել Այծեմնիկն իրենց համար։ Պետրոսը բոլորին դուրս անելով ծնրադրեց, աղոթք արեց և աճունին դառնալով ասաց. «Տաբիթա, հանուն Տեր Հիսուս Քրիստոսի, վեր կաց»։ Եվ նա բացեց աչքերն ու Պետրոսին տեսնելով ուղիղ նստեց։ Պետրոսը ձեռքը մեկնեց նրան ու վեր կացրեց։ Այնուհետև կանչեց սրբերին ու այրիներին, և նրանց առաջ կենդանի կանգնեցրեց նրան։ Ամբողջ Հոպեյում հայտնի դարձավ այս, և շատերը հավատացին Տիրոջը։ Եվ այնպես եղավ, որ Պետրոսը բավական երկար մնաց Հոպեյում, կաշեգործ ոմն Սիմոնի մոտ։ Գործ քառակելոց, 10-րդ գլուխ։ Կեսարիայում Կորնելիոս անունով մի մարդ կար,
մի հարյուրապետ իտալական կոչվող գնդից։ Նա իր ամբողջ ընտանիքով բարեպաշտ եւ աստվածավախ լինելով շատ ողորմություններ էր անում ժողովրդի մեջ եւ միշտ առաստված աղոթքի մեջ էր։ Կեսորից հետո ժամը 3-ի մոտ տեսիլքի մեջ նա հայտնապես տեսավ Աստծու հրեշտակին, որ մտավ իր մոտ ու ասաց. «Կորնելիոս»։ Եվ ակնապիշ նայելով հրեշտակին զարհուրեց ու ասաց. «Ինչ է, Տեր»։ Եվ հրեշտակը նրան ասաց. «Քո աղոթքներն ու քո ողորմությունները Աստծու առաջ ելան, եւ Աստված քեզ չի մոռանա. Եվ արդ մարդիկ ուղարկիր Հոպպե եւ կանչիր ոմն Սիմոնի, որ Պետրոս է կոչվում. Նա իջևանել է կաշեգործ ոմն Սիմոնի մոտ, որի տունը մոտ է ծովին»։ Երբ իր հետ խոսող հրեշտակը գնաց, Կորնելիոսը կանչեց ծառաներից երկուսին եւ իր սպասավորներից բարեպաշտ մի զինվորի ու նրանց ամեն բան պատմելով Հոպպե ուղարկեց։ Հաջորդ օրը, մինչ նրանք ճանապարհին էին եւ արդեն մոտեցել էին քաղաքին, Պետրոսը կեսորին տանիք բարձրացավ աղոթելու։ Նա քաղց զգաց եւ ուտել էր ուզում։ Մինչ ճաշեին պատրաստում, հափշտակության մեջ ընկավ։ Տեսնում էր երկինքը բացված և չորս ծայրերից կախված անութանման մի մեծ սպրոց, որ իջավ նստեց երկրի վրա։ Նրա մեջ կային երկրի բոլոր չորկոտանիները, գազանները, սողունները և երկնքի թռչունները։ Եվ ահա նրան մի ձայն հասավ. «Վեր կաց, Պետրոս, մորթիր և կեր»։ Պետրոսը պատասխանեց. «Քավ լիցի, Տեր, որովհետև երբեք պիղծ և անմաքուր բան չեմ կերել»։ Բայց ձայնը նրան կրկին անգամ հասավ. «Ինչ որ Աստված մաքուր է դարձրել, դու պիղծ մի համարիր»։ Այս պատահեց 3 անգամ, և սպրոցը կրկին երկինք վերացավ։ Մինչ Պետրոսը մտքում զարմացած էր, թե տեսած տեսիլքն ինչ է, ահա Կորնելիոսի ուղարկած մարդիկ հարցրին Սիմոնի տան մասին, կանգնեցին դռանը, ձայն տվեցին ու հարցրին, թե արդյոք Սիմոնը, որ Պետրոս է կոչվում, այդտեղ է օթևանել։ Եվ մինչ Պետրոսը մտորում էր տեսիլքի մասին, հոգին նրան ասաց. «Ահավասիկ 3 մարդ քեզ է փնտրում. ուստի վեր կաց, իջիր և առանց երկմտելու գնա նրանց հետ, որովհետև նրանց ես եմ ուղարկել»։ Երբ Պետրոսն այդ մարդկանց մոտ իջավ, ասաց. «Ում փնտրում եք, ահա ես եմ. ինչ նպատակով եք եկել»։ Նրանք ասացին. «Կորնելիոս հարյուրապետը, մի արդար և աստվածավախ մարդ, հարգված նաև ամբողջ հրեա ազգի կողմից, Սուրբ հրեշտակից հրաման ստացավ քեզ իր տունը կանչելու և քեզնից մի խոսք լսելու»։ Պետրոսը ներս կանչեց նրանց և իր մոտ օթևան տվեց։ Հաջորդ օրը Պետրոսը վեր կացավ ու գնաց նրանց հետ։ Հոպեյում գտնվող եղբայրներից ոմանք ևս նրա հետ գնացին։ Հաջորդ օրը մտան Կեսարիա։ Կորնելիոսը նրանց էր սպասում, կանչած լինելով իր ազգականներին և մտերիմ բարեկամներին։ Հենց Պետրոսը ներս մտավ, Կորնելիոսը նրան ընդառաջ գնաց և նրա ոտքերն ընկնելով երկրպակեց։ Պետրոսը ոտքի կանգնեցրեց նրան ու ասաց. «Ոտքի ելիր, ես ինքս էլ մարդ եմ»։ Եվ նրա հետ խոսելով ներս մտավ ու այնտեղ հավաքված մի մեծ բազմություն գտավ։ Պետրոսը նրանց ասաց. «Դուք ինքներդ գիտեք, որ հրեամարդուն չի կարելի օտարազգու հետ շփվել կամ նրան մոտենալ. Սակայն Աստված ինձ ցույց տվեց, որ մարդկանցից ոչ մեկին պետք չէ պիղծ կամ անմաքուր համարել. Դրա համար էլ առանց առարկության եկա, երբ կանչվեցի. Բայց այժմ հարցնում եմ ձեզ. ինչու կանչեցիք ինձ»։ Կորնելիոսը պատասխանեց. «Չորս օր առաջ, մոտավորապես այս ժամին, մինչև ցերեկվա ժամը 3-ն աղոթք էի անում իմ տանը. ահա լուսավոր զգեստներով մի մարդ եկավ, կանգնեց իմ առաջ ու ասաց. «Կորնելիոս, քո աղոթքները լսելի եղան, և քո ողորմությունները հիշվեցին Աստծու առաջ. Արդ մարդ ուղարկիր Հոպպե և կանչիր Պետրոս կոչված Սիմոնի. նա օթևանել է կաշեգործ ոմն Սիմոնի տանը, ծովի մոտ. նա կգա և կխոսի քեզ հետ. ես իսկույն մարդ ուղարկեցի քեզ մոտ. դու լավ արեցիր, որ եկար. այժմ ամենքս կանգնած ենք Աստծու առաջ, լսելու այն ամենը, ինչ քեզ հրամայված է Տիրոջից»։ Պետրոսը բացեց բերանն ու ասաց. «Իրապես այժմ հասկացա, որ Աստծու կողմից աչառություն չկա, այլ բոլոր ազգերի մեջ, ով երկնշում է նրանից և արդարություն գործում, ընդունելի է նրան»։ Այս խոսքը նա ուղարկեց իսրայելացիներին, խաղաղությունն ավետելու Հիսուս Քրիստոսի միջոցով։ նա է բոլորի Տերը։ դուք ինքներդ գիտեք այդ խոսքը,
որը Հովանեսի քարոզած մկրտությունից հետո տարածվեց Գալիլեայից սկսած ամբողջ Հրեաստանով մեկ։ Իսուսին, որ Նազարեթից էր, Աստված նրան օծեց Սուրբ Հոգով եւ զորությամբ, եւ որը շրջեց բարի կանելով ու Սատանայից բռնված բոլորին բժշկելով, որովհետեւ Աստված նրա հետ էր։ Եվ մենք վկայում ենք այն ամենի մասին, ինչ արեց նա Հրեաստանում եւ Երուսաղեմում, եւ որին սպանեցին խաչապայտից կախելով։ Նրան Աստված երրորդ օրը հարություն տվեց եւ հայտնի դարձրեց ոչ թե ամբողջ ժողովրդին, այլ մեզ, վկաներիս, որի սկզբանե Աստծուց ընտրված էինք։ Մենք կերանք ու խմեցինք նրա հետ մեռելներից նրա հարություն առնելուց հետո։ Եվ նա պատվիրեց մեզ քարոզել ժողովրդին եւ վկայություն տալ, որ ինքն է Աստծուց սահմանված դատավորը, որ դատելու է կենդանիներին եւ մեռածներին։ Բոլոր մարգարեները նրա մասին վկայում են, որ բոլոր նրան հավատացողները նրա անունով մեղքերի թողություն կստանան։ Եվ մինչ Պետրոսը այս բաներն էր ասում, Սուրբ Հոգին իջավ բոլոր նրանց վրա, ովքեր այս խոսքն էին լսում։ Թլպատությունից դարձի եկած հավատացյալները, որոնք Պետրոսի հետ էին եկել, զարմացան, որ հեթանոսների վրա ևս Սուրբ Հոգու շնորհները հեղվում են, որովհետև լսում էին, որ նրանք լեզուներ էին խոսում և փառաբանում Աստծուն։ Այն ժամանակ Պետրոսը պատասխանեց. Ով կարող է արգելել, որ ջրով մկրտվեն սրանք, որոնք ևս Սուրբ Հոգին ընդունեցին, ինչպես և մենք։ Եվ հրամայեց նրանց մկրտել հանուն Հիսուս Քրիստոսի։ Այդ ժամանակ աղաչեցին նրան, որ մի քանի օր էլ այնտեղ մնա։ Գործ կարակելոց, 11-րդ գլուխ։ Առաքյալները և Հրեաստանի կողմերում գտնվող եղբայրները լսեցին, որ հեթանոսների մեջ էլ են ընդունել Աստծո խոսքը։ Բայց երբ Պետրոսը Երուսաղեմ եկավ, թլպատությունից դարձի եկած հավատացյալները քննադատում էին նրան և ասում, թե չթլպատված մարդկանց մոտ մտավ և նրանց հետ կերավ։ Եվ Պետրոսը սկսեց հերթով պատմել նրանց ու ասել. «Ես հոպե քաղաքում աղոթում էի և հապշտակության մեջ ընկնելով մի տեսիլք տեսա. Իջնում էր սփռոցանման մի մեծ անոթ, չորս ծայրերից երկնքից կախված, որը հասավ մինչև ինձ մոտ. Մինչ ակնապիշ նայում էի դրան, տեսա երկրի չորկոտանիներին, գազաններին, սողուններին և երկնքի թռչուններին. Եվ լսեցի մի ձայն, որ ինձ ասում էր. «Վեր կաց, Պետրոս, մորթիր և կեր»։ Բայց ես ասացի. «Կավ լիցի, Տեր, որովհետև իմ բերանը երբեք պիղծ և անմաքուր բան չի մտել»։ Երկրորդ անգամ երկնքից ձայն ինձ պատասխանեց. «Ինչ որ Աստված մաքրագործել է, դու այն պիղծ մի համարիր»։ Այս պատահեց երեք անգամ, և ամեն ինչ վերստին երկինք վերացավ։ Եվ ահա այն պահին երեք մարդ, որ Կեսարիայից ինձ մոտ էին ուղարկված, եկան և կանգնեցին այն տան առաջ, որտեղ ես էի գտնվում։ Եվ Հոգին ինձ ասաց, որ գնեմ նրանց հետ առանց երկմտելու։ Ինձ հետ եկան նաև այս վեց եղբայրները, և մենք մտանք այն մարդու տունը։ Նա մեզ պատմեց, թե ինչպես իր տանը տեսել է հրեշտակին, որ կանգնել ասում էր. «Հոպե մարդ ուղարկիր, և Պետրոս կոչված Սիմոնին կանչիր, որ քեզ պիտի ասի խոսքեր, որոնցով պիտի փրկվես դու և քո ամբողջ տունը»։ Եվ երբ սկսել էի խոսել, Սուրբ Հոգին իջավ նրանց վրա, ինչպես որ իջել էր մեզ վրա սկզբում։ Հիշեցի տիրոջ խոսքը, որն ասում էր. «Հովանեսը մկրտեց ջրով, բայց դուք կմկրտվեք Սուրբ Հոգով»։ Եվ եթե Աստված միևնույն պարգևը հավասարապես տվեց նրանց, ինչպես և մեզ, երբ Տեր Հիսուս Քրիստոսին հավատացինք, ես ով էի, որ կարողանայի Աստծուն արգելք լինել։ Այս լսելով լռեցին և փառավորում էին Աստծուն ու ասում. «Ուրեմն Աստված հեթանոսներին ևս դեպի կյանք տանող ապաշխարություն տվեց»։ Ստեփանոսի դեմ կատարված հալածանքի հետևանքով ծրվածները հասան մինչև Փյունիկե, Կիպրոս ու Անտիոք։ Նրանք ոչ ոքի չէին քարոզում խոսքը, այլ միայն հրեաներին։
Եվ նրանց միջից որոշ մարդիկ, կիպրացիներ ու կյուրենացիներ, Անտիոք մտնելով հույներին էլ էին դիմում, ավետարանելով Տեր Հիսուսին։ Տիրոջ ձեռքը նրանց հետ էր, և հավատացյալների մի մեծ բազմություն դեպի Տերը դարձավ։ Նրանց մասին այս լուրը Երուսաղեմում գտնվող եկեղեցու ականջն ընկավ, և Բարնաբասին անմիջապես ուղարկեցին հասնելու մինչև Անտիոք։ Երբ նա եկավ ու տեսավ Աստծո շնորհները, ուրախացավ և հորդորում էր բոլորին, որպեսզի նրանք հոժար սրտով փարված մնան տիրոջը։ Քանի որ բարի, սուրբ հոգով և հավատով լցված մարդ էր։ Եվ տիրոջը շատ ժողովուրդ հարեց։ Ապա Բարնաբասը գնաց Տարսոն, Սողոսին փնտրելու, և նրան գտնելով բերեց Անտիոք։ Ու նրանք երկուսով մի ամբողջ տարի հավաքվում էին եկեղեցում և ուսուցանում մեծաթիվ մարդկանց։ Աշակերտացներն առաջին անգամ Անտիոքում քրիստոնյաներ կոչվեցին։ Այդ օրերին Երուսաղեմից մարգարեներ իջան Անտիոք։ Նրանցից Ագաբոս անունով մեկը վեր կացավ և հոգու միջոցով կանխանշեց, որ ամբողջ աշխարում մեծ սով է լինելու, որը և եղավ Կլավդիոս կայսեր օրոք։ Բայց Անտիոքի աշակերտները որոշեցին յուրաքանչյուր ըստ իր կարողության նպաստ ուղարկել Հրեաստանում բնակվող եղբայրների կարիքների համար, որ արդարև արեցին Բարնաբասի և Սողոսի ձեռքով ուղարկելով եկեղեցու երեցներին։ Գործ Քառակելոց, 12-րդ գլուխ։ Այդ ժամանակներում Հերովդես թագավորը եկեղեցուց ոմանց չարչարելու գործին ձեռնամուխ եղավ։ Եվ Հովանեսի եղբորը Հակոբոսին սրով սպանեց։ Երբ տեսավ, որ այդ հաճելի է հրեաներին, ավելի առաջ գնաց, ու բաղարջակերած օրերին Պետրոսին էլ բռնեց։ Երբ նրան բռնեց, բանդ դրեց, և յուրաքանչյուրը 4 զինվորից բաղկացած 4 խմբի հանձնեց, որ պահպանեն նրան, որովհետև կամենում էր զատկից հետո նրան ժողովրդի առաջ հանել։ Մինչ Պետրոսը բանտում հսկողության տակ էր, եկեղեցում նրա համար անդադար առաստված աղոթքներ էին արվում։ Երբ Հերովդեսն ուզեց նրան դուրս բերել, այդ գիշեր Պետրոսը կրկնակի շղթաներով կապված 2 զինվորների միջև քնած էր, իսկ պահապանները դռան առաջ պահպանում էին բանտը։ Եվ ահա տիրոջ հրեշտակը եկավ, կանգնեց Պետրոսի գլխավերևում ու մի լույս ծակեց շենքում։ Ապա հրեց Պետրոսին, արթնացրեց ու ասաց. «Շուտ, վեր կաց»։ Եվ շղթաներն ընկան Պետրոսի ձեռքից։ Հրեշտակը նրան ասաց. «Գոտիտ կապիր և հողաթափերդ ոտքերդ գցիր»։ Պետրոսն այդպես էլ արեց, ապա հրեշտակը նրան ասաց. «Հագուստներդ վրատ գցիր և հետևիր ինձ»։ Եվ Պետրոսը ելավ և գնում էր նրա հետևից, ու չէր իմանում, թե հրեշտակի միջոցով պատահածն արդյոք իրական է, որովհետև կարծում էր, թե տեսիլք է տեսնում։ Եվ երբ նրանք անցան առաջին ու երկրորդ պահակակետերից, եկան մինչև քաղաք դուրս բերող երկաթյա դուռը։ Այն ինքներեն բացվեց նրանց առաջ։
եւ մի փողոց մտնելով անցան նրա միջով, եւ հրեշտակն անմիջապես հեռացավ նրանից։ Երբ Պետրոսն ուշքի եկավ, ասաց. Այժմ ճշմարտապես գիտեմ, որ Տերն ուղարկեց իր հրեշտակին եւ ինձ փրկեց Հերովդեսի ձեռքից ու հրեա ժողովրդի ամեն ակնկալությունից։ Եվ անմիջապես կողմնորոշվելով եկավ Մարիամի Մարկոս կոչված Հովանեսի մոր տունը, որտեղ շատերը հավաքվել ու աղոթք էին անում։ Տան դուռը բախելիս Ռոդե անունով մի աղախին մոտեցավ եւ ականջ դրեց. Ճանաչելով Պետրոսի ձայնը, ուրախությունից դուռը չբացեց, այլ ներս վազելով պատմեց, թե Պետրոսը դռան առաջ կանգնած է։ Նրանք ասացին նրան գժվել ես, իսկ աղախինն էլ ավելի էր պնդում իր ասածը։ Նրանք ասացին Պետրոսի հրեշտակն է։ Իսկ Պետրոսը շարունակում էր թակել դուռը։ Երբ բացեցին, տեսան նրան ու զարմացան։ Նա ձեռքով լռելու նշան էր անում նրանց։ Պատմեց, թե Տերն իրեն ինչպես հանեց բանտից, ապա ասաց. Այս ամենի մասին լուր տվեք Հակոբոսին և եղբայրներին։ Այնուհետև ելավ գնաց այլ տեղ։ Եվ երբ առավոտ եղավ, զինվորների մեջ մեծ խռովություն ընկավ, թե արդյոք Պետրոսն ինչ եղավ։ Իսկ երբ Հերովդեսը նրան փնտրեց ու չգտավ, պահակներին հարցաքննելուց հետո հրամայեց սպանել նրանց։ Ապա Հրեաստանից Կեսարիա իջավ ու այնտեղ էր մնում։ Հերովդեսը ցասումով էր լցված Տիրոսցիների և Սիդովնացիների դեմ։ Նրանք միաբանված եկան նրա մոտ և համոզելով Բղաստոսին, թագավորի սենեկապետին, խաղաղություն խնդրեցին, քանի որ իրենց երկիրն արքունիքից էր կերակրվում։ Եվ որոշված օրը Հերովդեսը, թագավորական զգեստ թակած, ատյան էր նստել ու հրապարակավ խոսում էր նրանց հետ, իսկ ամբողջ նաղաղակում էր. Աստծու խոսք է, եւ ոչ թե մարդու։ Եվ Տիրոջ հրեշտակն անմիջապես հարվածեց նրան, որովհետև Աստծուն փառք չտվեց, եւ որդերի կեր դառնալով մեռավ։ Իսկ Աստծու խոսքն աճում ու բազմանում էր։ Այդ ընթացքում Բարնաբասն ու Սողոսը իրենց գործը կատարելուց հետո Երուսաղեմից վերադարձան Անտիոք։ Իրենց հետ վերցրել էին նաև Հովանեսին, որ Մարկոս էր կոչվում։ Անտիոքում գտնվող եկեղեցում կային մի քանի մարգարեներ և ուսուցիչներ։ Բարնաբասը և Շմավոնը, որ կոչվում էր Նիգեր, Ղուկյոս Կյուրենացին, Մանայենը, Հերովդես չորրորդապետի դայեկորդին, և Սողոսը։ Մինչ նրանք Տիրոջ պաշտամունքի մեջ էին և ծոմ էին պահում, Սուրբ Հոգին ասաց նրանց. «Առանձնացրեք ինձ համար Բարնաբասին և Սողոսին, այն գործի համար, որին ես կոչել եմ նրանց»։ Այն ժամանակ ծոմ պահելով և աղոթելով ձեռք դրեցին նրանց վրա և ուղարկեցին։ Նրանք Սուրբ Հոգուց ուղարկված իջան Սելևկիա ու այնտեղից նավարկեցին դեպի Կիպրոս։ Սալամինա հասնելով, հրեաների ժողովարաններում Աստծու խոսքն էին քարոզում, որպես օգնական ունենալով նաև Հովանեսին։ Շրջելով ամբողջ կղզին մինչև Պաֆոս, այնտեղ գտան Ոմն Մոգի, մի հրեա Սուտ Մարգարեի, որի անունը Բարեհեսու էր։ Նա Բտեշխի փոխանորդ Սերգիոս Պողոսի հետ էր ապրում, որը իմաստուն մարդ էր։ Սերգիոսը աղաչելով Բարնաբասին և Սողոսին կամենում էր լսել Աստծու խոսքը։ Բայց նրանց դեմ դուրս եկավ Եղիմաս Մոգը, որովհետև նրա անունն այսպես է թարգմանվում, և ուզում էր Բտեշխի փոխանորդին հավատից շեղել։ Իսկ Սողոսը, որը նույն Պողոսն է, Սուրբ Հոգով լցված նայեց նրան ու ասաց. «Դու, որ լի ես ամեն նենգությամբ ու խորամանկությամբ, որդի Սատանայի, թշնամի ամեն արդարության, Տիրոջ ուղիղ ճանապարհները շեղելուց չես դադարելու, և արդ, ահա Տիրոջ ձեռքը քեզ վրա է, կույր կլինես ու միառժամանակ արև չես տեսնի»։
Անմիջապես նրա վրա մեկ գուխավար իջավ եւ խարխապելով առաջնորդողներ էր փնտրում։ Այն ժամանակ Բդեշխի փոխանորդը պատահածները տեսնելով հավատաց, զարմանալով տիրոջ վարդապետության վրա։ Պաֆոսից խարիս խվերցնելով, Պողոսը եւ իր հետ եղողները եկան Պամփյուլիայի Պերգե քաղաքը։ Իսկ Հովանեսը նրանցից բաժանվելով Երուսաղեմ վերադարձավ։ Նրանք էլ Պերգեից գնալով եկան Պիսիդյան Անտիոք քաղաքը եւ շաբաթ օրը ժողովարան մտնելով նստեցին։ Օրենքի ու մարգարեների ընթերցումից հետո ժողովրդապետերը նրանց մոտ մարդ ուղարկեցին ու ասացին. «Եղբայրներ, եթե ժողովրդին ասելու մխիթարանքի խոսքեր ունեք, խոսեք»։ Պողոսը ոտքի կանգնեց, ձեռքով նշան արեց ու ասաց. «Ով իսրայելացիներ, եւ դուք մյուսներդ, որ պաշտում եք մեկ Աստծուն, լսեք. Իսրայելի այս ժողովրդի Աստվածն ընտրեց մեր հայրերին եւ եգիպտացիների երկրում պանդխտության ժամանակ ժողովրդին բարձրացրեց ու հզոր բազուկով նրան այնտեղից հանեց եւ շուրջ 40 տարի շարունակ անապատում կերակրեց նրանց։ Իսկ Քանանի երկրում 7 ազգեր խորտակելով նրանց հողն իբրև ժառանգություն տվեց նրանց շուրջ 450 տարի։ Եվ դրանից հետո նրանց տվեց դատավորներ, մինչև Սամուել մարգարեն։ Այնուհետև թագավոր խնդրեցին, ու Աստված նրանց թագավոր տվեց Բենյամինի ցեղից Կիսի որդուն, Սավուղին, 40 տարի։ Եվ երբ նրան փոխեց, նրանց համար մեջտեղ բերեց Դավթին, որպես թագավորի, որի մասին եւ վկայելով ասաց. «Գտա Հեսեի որդի Դավթին, իմ սրտով մի մարդու, որը պիտի կատարի իմ ամբողջ կամքը»։ Աստված ըստ իր խոստման սրասերնդից Իսրայելի համար հանեց մի փրկչի՝ Հիսուսին։ Նրանից առաջ Հովանեսն Իսրայելի ամբողջ ժողովրդին արդեն քարոզել էր ապաշխարության մկրտությունը։ Եվ երբ Հովանեսն իր գործունեության ընթացքն ավարտեց, ասաց. «Իմ մասին ինչ եք կարծում, ով եմ»։ «Ես Քրիստոսը չեմ, այլ ահա իմ հետևից գալիս է նա, որի ոտքերի կոշիկներն արձակելու արժանի չեմ»։ «Եղբայրներ, Աբրահամի տոհմի որդիներ, և ձեր մեջ նրանք, որ Աստծուց երկնչում են»։ Ձեզ ուղարկվեց փրկության այս խոսքը։ Բայց Երուսաղեմում բնակվողները և նրանց իշխանավորները չճանաչեցին Հիսուսին, և նրան դատապարտելով կատարեցին մարգարեների խոսքը, որն ամեն շաբաթ ընթերցում էին։ Եվ մահվան արժանի ոչ մի հանցանք չգտնելով, Պիղատոսին խնդրեցին սպանել նրան։ Երբ կատարեցին նրա մասին գրված ամեն բան, խաչապայտից իջեցնելով գերեզման դրեցին։ Բայց Աստված մեռելներից հարություն տվեց նրան, որ բազում օրեր շարունակ երևաց նրանց, ովքեր նրա հետ Գալիլեայից Երուսաղեմ էին բարձրացել, և ովքեր ներկայումս էլ ժողովրդի առաջ նրա վկաներն են։ Եվ մենք ձեզ ավետարանում ենք մեր հայրերին տրված խոստումը, քանզի Աստված նույնը կատարեց մեզ նրանց որդիների համար հարություն տալով Հիսուսին, ինչպես գրված է երկրորդ Սաղմոսում. «Դու իմ որդին ես, և ես այսօր ծնեցի քեզ»։ Եվ որ նրան հարություն տվեց մեռելներից ու այլևս ապականության չի դառնալու, այդ մասին այսպես է ասում. «Ձեզ պիտի տամ Դավթին խոստացված սրբությունները»։ Ուստի և մի ուրիշ տեղում ասում է. «Քո սրբին ապականություն տեսնել չես տա»։ Սակայն Դավիթն իր սերնդի ժամանակ ծառայեց, և Աստծու կամքով վախճանվեց ու գնաց միացավ իր հայրերին, և նրա մարմինն ապականություն տեսավ, բայց Հիսուսը, որին Աստված հարություն տվեց, ապականություն չտեսավ։ Եղբայրներ, թող ձեզ հայտնի լինի, որ նրանով է ձեզ համար մեղքերի թողություն ավետարանվում»։
through him. Եվ այն ամենից, որոնցից չկարողացակ Մովսեսի օրենքով արդարանալ, նրանով կարդարանան նա, ով հավատում է։ Զգուշ եղեք, գուցե ձեր գլխին գա այն, ինչ ասված է մարգարեների գրքերում։ Տեսեք, արհամարողներ, և զարմացեք ու չքվեք, որովհետև ես ձեր օրերում մի գործ եմ անելու, մի գործ, որին չպիտի հավատակ, եթե որևէ մեկը ձեզ պատմի այն։ Երբ Բարնաբասն ու Պողոսն այնտեղից ելան, աղաչում էին, որ միուս շաբաթ էլ նույն բաները խոսեն իրենց։ Եվ երբ ժողովուրդը ծրվեց, հրեաներից և աստվածապաշտներից շատերը գնում էին Պողոսի և Բարնաբասի հետևից, որոնք խոսում էին նրանց հետ ու համոզում, որ շարունակեն մնալ Աստծո շնորի մեջ։ Երբ հաջորդ շաբաթ օրը եկավ, գրեթե ամբողջ քաղաքը հավաքվեց Աստծո խոսքը լսելու։ Երբ հրեաներն այդ բազմությունը տեսան, նախանձով լցվեցին, և Պողոսի ասածներին ընդդիմախոսելով հայհոյում էին, իսկ Պողոսն ու Բարնաբասը համարձակ կերպով ասում էին. «Նախ ձեզ պետք է Աստծու խոսքը խոսեինք, բայց քանի որ դուք այն մերժում եք և ձեզ արժանի չեք համարում հավիտենական կյանքի, ահա մենք դառնում ենք դեպի հեթանոսները, քանզի Տերն այսպես պատվիրեց մեզ. Քեզ դրեցի որպես հեթանոսների լույս, որպեսզի դու փրկության միջոց լինես մինչև երկրի ծագերը»։ Այս բանը լսելով, հեթանոսներն ուրախացան և փառավորում էին տիրոջ խոսքը, և հավատացին նրանք, ովքեր սահմանված էին հավիտենական կյանքի համար։ Եվ Աստծո խոսքը գնալով տարածվում էր ամբողջ գավառում։ Բայց հրեաներն աստվածապաշտ երևելի կանանց ու քաղաքի գլխավորներին գրգռեցին, և Պողոսի ու Բարնաբասի դեմ հալածանք հարուցելով իրենց սահմաններից նրանց դուրս հանեցին։ Եվ նրանք, իրենց ոտքերի փոշին նրանց վրա թափ տալով, եկան Իկոնիոն։ Աշակերտները լցվեցին ուրախությամբ և Սուրբ Հոգով։ Գործ Կառաքելոց, 14-րդ գլուխ։ Իկոնիոնում Պողոսն ու Բարնաբասը միասին էին մտնում հրեաների ժողովարանը և նույն ձևով խոսում, այնպես որ թե հրեաների և թե հեթանոսների մի մեծ բազմություն հավատաց։ Բայց չհավատացող հրեաները հեթանոսների մտքերը ևս չարացրին եղբայրների դեմ։ Նրանք երկար ժամանակ շրջում էին ու համարձակ խոսում, և Տերը վկայում էր իր շնորի խոսքի մասին, թույլ տալով, որ նրանց ձեռքով նշաններ և հրաշքներ լինեն։ Եվ քաղաքի մեծ մասի մեջ պառակտում առաջ եկավ, ոմանք հրեաների կողմն էին, ոմանք առաքյալների։ Երբ հեթանոսներն ու հրեաներն իրենց իշխանավորներով նրանց անարգելու և քարկոծելու դիմեցին, նրանց լուր տրվեց, և փախան լիկայոնացիների Լյուստրա և Դերբե քաղաքներն ու շրջակա գավառը, և այնտեղ էին ավետարանում։ Եվ Լյուստրայում մի մարդ կար նստած, ոտքից տկար, իծնե կախ, որը երբևէ չէր քայլել։ Նա լսեց Պողոսի խոսքերը, որը նրան նայելով և տեսնելով, որ հավատ ունի փրկվելու, բարձրաձայն ասաց. «Մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով քեզ եմ ասում, ուղիղ կանգնիշ քո ոտքերի վրա»։ Նա վերցատկեց ու վազվզում էր. Ժողովրդի բազմությունը տեսնելով Պողոսի արածը, իր ձայնը բարձրացրեց և լիկայոներեն ասաց. «Մարդկանց կերպարանքով աստվածներ իջան մեզ մոտ»։ Եվ Բարնաբասին Դիոս էին կոչում
իսկ Պողոսին Հերմես, քանի որ նա էր խոսքն առաջնորդողը։ Իսկ քաղաքի մուտքին կանգնած Դիոսի քուրմը, ցուլեր եւ պսակներ հասցնելով դրան մոտ, կամենում էր նրանց զոհ մատուցել բազմության հետ։ Բայց Բարնաբաս եւ Պողոս առաքյալները, երբ այդ լսեցին, իրենց զգեստները պատառոտելով ամբողի միջից դուրս վազեցին, աղաղակում էին եւ ասում. «Ով մարդիկ, այդ ինչ եք անում»։ Մենք էլ ձեզ նման պահանջմունքներով մարդիկ ենք, որ ձեզ ավետարանում ենք։ Որպեսզի այդպիսի ունայնություններից դառնաք դեպի կենթանի Աստվածը։ Որն ստեղծեց երկինքը եւ երկիրը, ծովը եւ այն ամենը, ինչ կա նրանց մեջ։ Նա անցյալում բոլոր հեթանոս ազգերին թույլ տվեց, որ գնան իրենց ճանապարհներով, եւ սակայն նա իրեն առանց վկայության չթողեց, այլ իր բարերարությամբ երկնքից ձեզ անձրևներ տվեց ու պտղաբեր եղանակներ, լիացնելով ձեզ կերակուրներով, իսկ ձեր սրտերը ուրախությամբ։ Եվ այս ասելով հազիվ հանդարտեցրին ժողովրդի բազմությունը, որ իրենց զոհ չմատուցեն, այլ յուրաքանչյուրը գնա իր տեղը։ Եվ մինչ նրանք շրջում և ուսուցանում էին, Անտիոքից և Իկոնիոնից եկան հասան հրեաներ, որոնք Պողոսի և Բարնաբասի հետ համարձակությամբ վիճելով խաբեցին ժողովրդին, որ հեռու մնան նրանցից, քանի որ ոչ մի ճշմարիտ բան չեն ասում, այլ ամեն ինչ ստում են։ Եվ Պողոսին քարգոցելով քարշ տվեցին քաղաքից դուրս ու նրան մեռած էին համարում։ Եվ երբ աշակերտները նրան շրջապատեցին, վեր կացավ և քաղաք մտավ, ու հաջորդ օրն իսկ Բարնաբասի հետ ելավ գնաց Դերբե։ Այդ քաղաքում ավետարանելուց և շատերին աշակերտ դարձնելուց հետո վերադարձան Լյուստրա, Իկոնիոն և Անտիոք, աշակերտացների սրտերը ամրացնելով և հորդորելով, որ հաստատուն մնան հավատի մեջ, և ասում էին. Բազում նեղություններ կրելով մենք պետք է մտնենք Աստծո արքայությունը։ Նրանց համար ըստ յուրաքանչյուր եկեղեցու երեցներ ձեռնադրեցին։ Պահեցողությամբ հանդերձ աղոթքանելով նրանց հանձնեցին տիրոջը, որին հավատացել էին։ Այնուհետև Պիսիդիայով մեկ շրջելով եկան Պամփյուլիա։ Պերգեյում ևս տիրոջ խոսքը քարոզելուց հետո իջան Ատալիա։ Այնտեղից նավարկելով գնացին Անտիոք, որտեղից հանձնված էին Աստծո շնորներին իրենց կատարած գործի համար։ Եվ երբ եկան ու հավաքեցին եկեղեցին, պատմեցին, թե Աստված նրանց հետ ինչքան բաներ արեց և թե ինչպես հեթանոսների առաջ հավատի դուռը բացեց, և երկար ժամանակ շրջում էին աշակերտների հետ։ Հրեաստանից ոմանք իջել էին Անտիոք և եղբայրներին ուսուցանում էին։ «Եթե Մովսեսի օրենքի համաձայն չթլպատվեք, չեք կարող փրկվել»։
Եվ երբ Պողոսի ու Բարնաբասի եւ նրանց միջև շատ հակառակություն եւ վեճ առաջացավ, վճռեցին, որ Պողոսն ու Բարնաբասը եւ նրանցից ոմանք այդ խնդրի համար Երուսաղեմ բարձրանան, առաքյալների եւ երեցների մոտ։ Եկեղեցու կողմից ճանապարհ դրվելուց հետո նրանք շրջելով անցան Փյունիկեի եւ Սամարիայի միջով ու պատմեցին հեթանոսների դարձի մասին, մեծ ուրախություն պատճառելով բոլոր եղբայրներին։ Երբ Երուսաղեմ հասան, եկեղեցու առաքյալների եւ երեցների կողմից ընդունվեցին։ Պատմեցին, թե Աստված ինչեր արեց իրենց միջոցով։ Փարիսեցիների հերձվածից դարձած մի քանի հավատացյալներ վեր կացան ու ասացին. Դրանց պետք է թլպատել եւ պատվիրել, որ պահեն Մովսեսի օրենքը։ Առաքյալներն ու երեցները հավաքվեցին այս բանը քննության առնելու։ Երկար վիճաբանությունից հետո Պետրոսը ոտքի կանգնեց ու նրանց ասաց. «Եղբայրներ, դուք ինքներդ գիտեք, որ առաջին օրերից Աստված ձեր միջից ինձ ընտրեց, որպեսզի հեթանոսներն իմ բերանով ավետարանի խոսքը լսեն ու հավատան. Եվ սրտատես Աստված նրանց վկայեց, Սուրբ Հոգին տալով նրանց այնպես, ինչպես տվեց մեզ. Եվ նրանց ու մեր միջև ոչ մի խտրություն չդրեց, հավատով մաքրելով նրանց սրտերը. Այժմ ինչու եք փորձում Աստծուն, կամենալով աշակերտների վզին դնել մի լուց, որը ոչ մեր հայրերը, ոչ էլ մենք չկարողացանք տանել»։ Բայց հավատում ենք, որ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհով կփրկվենք, ինչպես և նրանք։ Ամբողջ ժողովը լռեց։ Լսում էին Բարնաբասի ու Պողոսի պատմելը, թե Աստված նրանց ձեռքով ինչքան նշաններ և զարմանալի գործեր արեց հեթանոսների մեջ։ Նրանց լռելուց հետո Հակոբոսը խոսք առնելով ասաց. «Եղբայրներ, լսեք ինձ. Շմավոնը պատմեց, թե ինչպես Աստված սկզբից իսկ հոգացել էր հեթանոսներից իր անունով մի ժողովուրդ ունենալու համար. Եվ այդ բանում մարգարեների խոսքերը համընկնում են իրար, ինչպես որ գրված է. «Այս ամենից հետո կվերադառնամ և կշինեմ Դավթի փուլ եկած տունը. Նրա ավերակները վերստին կշինեմ ու կվերականգնեմ այն, որպեսզի Տիրոջը փնտրեն մնացած մարդիկ, ինչպես և բոլոր հեթանոսները, որոնց վրա դրված է իմ անունը. Եվ ասում է Տերը, նա, որ անում է այս ամենը. Նրա գործերը հայտնի են ի սկզբանե. Դրա համար ես էլ ինձ իրավունք եմ վերապահում չնեղելու նրանց, ովքեր հեթանոսներից դառնում են Աստծուն, այլ գրելու նրանց, որ խորշեն կուրքերին զոհաբերված կերակուրներից և պորնկությունից, խեղդամահ արված կենդանիներից և արյունից. Քանի որ Մովսեսը առաջին սերունդներից սկսած յուրաքանչյուր քաղաքում իր քարոզիչներն ունի և ամեն շաբաթ օր ժողովարանում ընթերցվում է». Այն ժամանակ առաքյալներին ու երեցներին և ամբողջ եկեղեցուն հաճելի թված իրենց միջից ընտրված մարդկանց Պողոսի և Բարնաբասի հետ Անտիոք ուղարկելը, Հուդային, Բարսաբաս կոչվածին և Շիղային, որոնք առաջնորդներից էին եղբայրների մեջ, նրանց միջոցով գրեցին այս նամակը. «Առաքյալները, երեցները և եղբայրներն Անտիոքում, Ասորիքում ու Կիլիկիայում հեթանոսներից եղող եղբայրներիդ ողջույն են հղում. Քանի որ լսեցինք, թե մեզանից համարվող ոմանք, որոնց մենք նման հրաման չենք տվել, խռովեցրել են ձեզ խոսքերով և խախտել ձեր մտքերը, ասելով, թե պետք է թլպատվել և օրենքը պահել. Ուստի հաճելի թված մեզ, միատեղ հավաքվածներիս, ձեզ մոտ ուղարկել ընտրված մարդկանց մեր սիրելիներին, Բարնաբասի ու Պողոսի հետ, մարդիկ, որոնք իրենց անձը նվիրեցին մեր Տեր Հիսուս Քրիստոսի անվան համար. Արդ ուղարկեցինք Հուդային և Շիղային, որ նրանք էլ խոսքով նույնը հաստատեն. Քանզի հաճելի թված Սուրբ Հոգուն և մեզ, ավելի ոչ մի բեռ չդնել ձեզ վրա, բացի այս կարևորներից. այն է, հեռու մնալ կուրքերին զոհաբերված կերակուրներից և արյունից, խեղդամահ արված կենդանիներից ու պորնկությունից. Ձեզ դրանցից հեռու պահելով, բարին կգործեք, ողջ եղեք։
Եվ նրանք ճանապարհ ընկնելով Անտիոքիան ու ժողովրդին հավաքելով նամակը նրանց անձնեցին։ Ընթերցելով նրանք ուրախացան Մխիթարության համար։ Հուդան եւ Շիղան, քանի որ նրանք էլ մարգարեներ էին, բազում խոսքերով հորդորեցին եղբայրներին եւ ամրապնդեցին նրանց։ Եվ միառժամանակ այնտեղ մնալով եղբայրների կողմից խաղաղությամբ հետ ուղարկվեցին առաքյալների մոտ։ Սակայն Շիղային հաճելի թվաց այնտեղ մնալը։ Իսկ Պողոսն ու Բարնաբասը շրջում էին Անտիոքում եւ շատ ուրիշների հետ ուսուցանում ու ավետարանում էին Աստծո խոսքը։ Իսկ մի քանի օր հետո Պողոսը Բարնաբասին ասաց. «Արի վերադառնանք եւ շրջենք եղբայրների մեջ բոլոր այն քաղաքներում, որտեղ քարոզեցինք Տիրոջ խոսքը, տեսնելու թե ինչպես են այն պահում»։ Բարնաբասն ուզում էր Մարկոս կոչված Հովանեսին էլ հետը տանել, բայց Պողոսը կարծում էր, որ Պամփիլիայում իրենցից հեռացած եւ գործի համար իրենց հետ չկացին չպետք է տանեն իրենց հետ։ Նրանց միջև անհամաձայնություն առաջացավ, այնքան որ իրարից բաժանվեցին։ Բարնաբասը Մարկոսին վերցնելով նավարկեց դեպի Կիպրոս, իսկ Պողոսը Շիղային ընտրելով ճանապարհ ընկավ եղբայրների կողմից հանձնվելով Աստծո շնորին, շրջում էր Ասորիքի ու Կիլիկիայի կողմերում եւ ամրացնում եկեղեցիները։ Պողոսը եկավ հասավ Դերբե եւ Լյուստրա, եւ այնտեղ Տիմոթեոս անունով մի աշակերտ կար, հավատացյալ հրեա կնոջ եւ հեթանոս հոր որդի, որ վկայված էր Լյուստրացի եւ Իկոնիացի եղբայրների կողմից։ Պողոսն ուզեց նրան իր հետ տանել ու վերցրեց թլպատեց նրան այդ տեղերում գտնվող հրեաների պատճառով, քանի որ բոլորն էլ գիտեին, թե նրա հայրը հեթանոս էր։ Երբ անցնում էին քաղաքներով, նրանց հանձնարարում էին պահել Երուսաղեմում գտնվող առաքյալների եւ երեցների կողմից պատվիրված հրամանները։ Եկեղեցիներն ամրապնդվում էին հավատի մեջ, ու օրեցօր նրանց թիվն ավելանում էր։ Շրջեցին Պրյուգիայում և Գաղատիայի կողմերում, Սուրբ Հոգուց արգելվելով, որ Ասիայի նահանգում խոսքը չքարոզեն։ Երբ Մյուսիայի սահմանները եկան, ցանկացան Բյութանիա գնալ, սակայն Հիսուսի հոգին նրանց թույլ չտվեց։ Ուստի Մյուսիայի միջով անցնելով Տրովադա իջան։ Այնտեղ գիշերը Պողոսին մի տեսիլք երևաց։ Մի մակեդոնացի մարդ կանգնել աղաչում էր նրան ու ասում. «Անցիր Մակեդոնիա եւ օգնիր մեզ»։ Եվ երբ այդ տեսիլքը տեսավ, իսկույն կամեցանք առաջ գնալ դեպի Մակեդոնիա, հետևություն անելով, որ Տերը մեզ հրավիրեց նրանց ավետարանելու։ Տրովադայից դուրս գալով նավարկեցինք դեպի Սամոթրակե, իսկ հաջորդ օրը Նեապոլիս, նոր քաղաք, այնտեղից էլ Փիլիպպե, որը Մակեդոնիայի այդ գավառի առաջին գաղութ քաղաքն էր։ Այստեղ մնացինք մի քանի օր։ Շաբաթ օրը քաղաքից դուրս ելանք դեպի Գետապ, որտեղ հրեաները սովոր էին աղոթքանելու։ Նստած խոսում էինք հավաքված կանանց հետ։ Լիդիա անունով աստվածավախ միկին, որ Թիատիրա քաղաքից էր և ծիրանի զգեստներ վաճառող, լսում էր։ Նրա սիրտը Տերն ինքն էր բացել Անսալու Պողոսի խոսքերին։ Եվ երբ մկրտվեցին ինքն ու իր տունը, նա աղաչեց և ասաց. «Եթե ինձ Տիրոջը հավատացող եք համարում, իմ տուն մտեք և օթևանեք»։ Եվ ստիպելով մեզ տարավ։ Եվ մինչ մենք աղոթելու էինք գնում, մեզ հանդիպեց մի աղախին, որին մի հարցուկ ոգի էր բռնել։ Նա իր գուշակություններով իր տերերին մեծ օգուտ էր տալիս։ Նա Պողոսի և մեր հետևից ընկած աղաղակում էր ու ասում. «Այս մարդիկ բարձրալն Աստծո ծառաներն են, որ ձեզ պատմում են փրկության ճանապարհների մասին»։ Եվ օրեր շարունակ այս բանն էր անում։ Ի վերջո Պողոսը զայրանալով դարձավ և չար ոգուն ասաց. «Հիսուս Քրիստոսի անունով հրամայում եմ քեզ, դրա միջից դուրս ել»։
և նույն ժամին չար ոգին ելավ։ Երբ նրա տերերը տեսան, որ իրենց շահի աղբյուրը կտրվեց, Պողոսին և Շիղային բռնելով քաշ տվեցին դեպի հրապարակ իշխանների առաջ։ Եվ նրանց բերելով զորագլուխների մոտ ասացին. Այս մարդիկ մեր քաղաքները խռովեցնում են։ Իրենք հրեաներ են և մեզ քարոզում են սովորույթներ, որոնք օրինավոր չեն մեզ համար ոչ ընդունել և ոչ էլ գործադրել, քանի որ հռոմեացիներ ենք։ Ամբողջը թափվեց նրանց վրա։ Զորագլուխները պատրել տվեցին նրանց զգեստները և հրամայեցին նրանց գանահարել։ Նրանց շատ վերքեր հասցնելուց հետո բանտարկեցին, բանտապետին պատվիրելով, որ նրանց զգուշության պահի։ Նա այսպիսի հրաման ստանալով նրանց առանձին բանտախուց նետեց և նրանց ոտքերը կոճղի մեջ ամրացրեց։ Կես գիշերին Պողոսն ու Շիղան աղոթում և օրհնում էին Աստծուն, իսկ կալանավորները նրանց ականջ էին դնում։ Եվ հանկարծակի մեծ ցնցում եղավ, այնպես որ վանտի հիմքերը շարժվեցին և բոլոր դռներն իսկույն բացվեցին ու բոլորի կապանքները քանդվեցին։ Երբ բանտապետն արթնացավ և բանտի դռները բացված տեսավ, սուրը քաշեց և ուզում էր ինքն իրեն սպանել, կարծելով, թե բանտարկյալները փախել են։ Բայց Պողոսը բարձր ձայնով կանչեց ու ասաց. «Դու քեզ վնաս մի հասցրու, քանի որ բոլորս էլ այստեղ ենք»։ Բանտապետը լույս խնդրեց և ներս խուժելով զարհուրած ընկավ Պողոսի ու Շիղայի առաջ։ Նրանց դուրս բերելով ասաց. «Տիարք, ես ինչ պետք է անեմ, որ փրկվեմ»։ Նրանք ասացին. «Հավատա Տեր Հիսուս Քրիստոսին ու կփրկվեք դու և քո տունը»։ Եվ նրան ու բոլոր նրանց, որ նրա տանն էին, քարոզեցին տիրոջ խոսքը։ Գիշերվա նույն ժամին նրանց տարավ վերքերը լված, և ինքն ու յուրայինները բոլորն էլ անմիջապես մկրտվեցին։ Այնուհետև նրանց իր տունը վերելով, նրանց առաջ սեղան դրեց, և իր ամբողջ տնով ուրախացավ Աստծուն հավատացած լինելու համար։ Հաջորդ օրը զորագլուխներն ուղարկեցին նվիրակներին բանտապետին ասելով. «Արձակիր այդ մարդկանց»։ Եվ բանտապետը Պողոսին փոխանցեց այս խոսքերը. «Զորագլուխները մարդ են ուղարկել, որ ազատ արձակվեք»։ Ուստի ելեք և գնացեք խաղաղությամբ»։ Իսկ Պողոսն ասաց նրանց. «Հրապարակավ գանահարեցին և բանտ դրեցին մեզ, հռոմեացի անմեղ մարդկանցս, ու հիմա լրելի այն են դուրս հանում մեզ»։ «Ոչ, այդպես չի լինի,
այլ հենց իրենք թող գան և դուրս հանեն մեզ։ Նվիրակներն այս խոսքերը հաղորդեցին զորագլուխներին, որոնք երբ լսեցին, թե հռոմեացիներն, զարհուրեցին և եկան աղաչեցին նրանց։ Եվ երբ նրանց դուրս հանեցին, խնդրեցին նրանց, որ հեռանան իրենց քաղաքից։ Պողոսն ու Շիղան բանտից դուրս գալով մտան Լիդիայի մոտ և եղբայրներին տեսնելով, մխիթարեցին նրանց ու մեկնեցին։ Ամփիպոլիս ու Ապոլոնիա քաղաքների միջով անցնելով եկան Թեսաղոնիկե, որտեղ հրյաների ժողովարան կար։ Ըստ իր սովորության Պողոսը մտավ նրանց մոտ ու 3 շաբաթ օրեր նրանց հետ խոսեց Սուրբ գրքից։ Բաց էր անում Սուրբ գիրքը և նրանց ապացուցում, որ Քրիստոսը պետք է չարչարվեր և մեռելներից հարություն առներ։ Եվ ասում էր. Նա է Քրիստոսը, Հիսուսը, որին ես քարոզում եմ ձեզ։ Նրանցից ոմանք համոզվեցին ու հարեցին Պողոսին և Շիղային, ինչպես նաև աստվածապաշտ թեթանոսներ և թվով ոչ սակավ երևելի կանայք։ Իսկ հրյաները նախանձեցին և վերցնելով գրեհիկ անորեն մի քանի մարդկանց ամբող կազմեցին ու քաղաքը ուզեցին։ Նրանք Յասոնի տան առաջ կուտակվելով ուզում էին Պողոսին և Շիղային հրապարակ տանել։ Եվ երբ նրանց չգտան, Յասոնին ու եղբայրներից ոմանց քարշ տվին քաղաքի ավակների մոտ բողոք բարձրացնելով։ Սրանք, որ աշխարհը տակնու վրա արեցին, այստեղ են հասել։ Եվ Յասոնը նրանց ընդունել է։ Սրանք բոլորը կայսեր հրամաններին հակառակ են գործում, ոմն Հիսուսի թագավոր են համարում։ Եվ գրգռեցին ժողովրդին ու քաղաքի ավակներին, որ այս բաները լսում էին։ Բայց երաշխի կստանալով Յասոնից և ուրիշներից արձակեցին նրանց։ Սակայն եղբայրները գիշերով շտապ դեպի Բերիա ճանապարհ դրեցին Պողոսին և Շիղային, որոնք երբ տեղ հասան, ուղիղ հրյաների ժողովարան գնացին, քանի որ սրանք ավելի ազնիվ մարդիկ էին, քան Թեսաղոնիկեում եղածները։ Նրանք ամենայն հոժարությամբ ընդունեցին խոսքը, հանապազորդ քննում էին Սուրբ գիրքը, իմանալու թե արդյոք այդ բաներն այդպես են։ Նրանցից շատերը հավատացին, ինչպես նաև թվով ոչ պակաս հույն երևելի կանայք և տղամարդիկ։ Բայց երբ Թեսաղոնիկեի հրեաներն իմացան, թե Բերիայում էլ Պողոսի կողմից քարոզվեց Աստծո խոսքը, այնտեղ էլ եկան, ժողովրդի բազմությունը հուզելու և գրգռելու։ Այն ժամանակ եղբայրները Պողոսին իսկույն ուղարկեցին, որ գնա մինչև Ծովեզր, իսկ Շիղան ու Տիմոթեոսը մնացին այնտեղ։ Պողոսին տանողները նրան հասցրին մինչև Աթենք, և Շիղային ու Տիմոթեոսին ուղված պատվեր ստանալով, որ շտապ Պողոսի մոտ գնան, իրենք վերադարձան։ Մինչ Պողոսն Աթենքում նրանց էր սպասում, նրա հոգին զայրանում էր քաղաքը կրապաշտության մեջ տեսնելով։ Ժողովարանում դիմում էր հրեաներին ու աստվածապաշտ հույներին, իսկ հրապարակներում ամեն օր ում որ հանդիպում էր։ Էպիկուրյան և Ստոիկյան փիլիսոփաներից ոմանք վիճում էին նրա հետ։ Ոմանք էլ ասում էին. Այս շաղակրատն ինչ է ուզում ասել։ Իսկ ուրիշներն էլ թե։ Երևում է ինչ-որ օտար աստվածությունների քարոզիչը։ Քանզի Հիսուսին ու հարությունն էր ավետարանում։ Եվ նրան բռնեցին տարան Արիսպագոսի առջև ու ասացին. Կարող ենք իմանալ, թե ինչ է քո քարոզած այդ նոր վարդապետությունը։ Քանզի օտարոտի բաներ ես մատուցում մեր ականջներին, ուզում ենք իմանալ, թե դրանք ինչ կարող են լինել։ Որովհետև բոլոր աթենացիները, ինչպես նաև օտար եկվորներն այլ բանով չէին զբաղվում, քան միայն մի ավելի նոր խոսք ասելով կամ լսելով։ Պողոսը կանգնեց Արիսպագոսի մեջտեղում և ասաց. Աթենացիներ, տեսնում եմ, որ դուք ըստ ամենայնի պաշտամունքասեր եք, քանի որ շրջելով և տեսնելով ձեր պաշտածները, գտա նաև մի բագին, որի վրա գրված էր անծանոթ Աստծուն։ Հետևաբար, ում դուք առանց ճանաչելու եք պաշտում, ես նույնն եմ քարոզում ձեզ։ Աստված, որ ստեղծեց այս աշխարհը և դրա մեջ առկա ամեն բան,
Նա է Տերը երկնքի և երկրի։ Նա ձեռակերտ տաճարներում չի բնակվում, ոչ էլ մարդկանց ձեռքերով է պաշտվում, իբր թե մի բանի կարոտ է։ Նա է ամեն բանի տալիս կյանք և շունչ և ամեն ինչ։ Մեկ արյունից ստեղծեց մարդկանց բոլոր ազգերը, որ բնակվեն ամբողջ երկրի երեսին, հաստատեց նախակարգյալ ժամանակները և դրեց նրանց բնակության սահմանները, որպեսզի փնտրեն Աստծուն ու խարխապելով թերևս գտնեն նրան, թեև նա մեզնից յուրաքանչյուրիցս հեռու չէ։ Քանզի նրանով ենք ապրում, շարժվում և կանք, ինչպես ձեր բանաստեղծներից ոմանք ասացին, թե մենք նրա զարմից ենք։ Եվ արդ, որովհետև Աստծու զարմն ենք, չպետք է խորհենք, թե աստվածայինը նման է ոսկուն, արծաթին կամ քարին, քանդակված մարդու խելքով ու ճարտարությամբ։ Բայց Աստված, անգիտության ժամանակներն անտես առնելով, այժմ այն է պատվիրում մարդկանց, որ ամեն ոք ամենուր է կապաշխարի, քանզի սահմանել է մի օր, երբ աշխարհն արդարությամբ պիտի դատի այն մարդու ձեռքով, որի միջոցով որոշեց հավաստիք տալ ամենքին, նրան մեռելների ցարություն տալով։ Երբ լսեցին մեռելների հարության մասին, ոմանք սկսեցին ծաղրել, ոմանք էլ ասում էին. «Մի ուրիշ առիթով կլսենք քեզնից այդ մասին»։ Ապա Պողոսը նրանց միջից ելավ գնաց։ Իսկ մի քանի մարդիկ, որոնց թվում Դիոնիսիոս Արիսպագացին ու Դամարիս անունով միկին, և սրանց հետ ուրիշներ, հարելով նրան հավատացին։ Սրանից հետո Պողոսն Աթենքից մեկնեց ու եկավ Կորնթոս։ Այստեղ նա գտավ Ակյուղաս անունով մի հրեայի ծակումով Պոնտացի, որն իր կնոջ Պրիսկիլայի հետ նոր էր եկել Իտալիայից համաձայն Կլավդիոս Կայսր հրամանի, որով բոլոր հրեաները Հռոմից պետք է հեռանային, և հարեց նրանց։ Եվ որովհետև արհեստակից էր, նրանց մոտ մնաց և աշխատում էր, քանի որ արհեստով վրանագործներ էին։ Նա ամեն շաբաթօր քարոզում էր ժողովարանում, համոզելով հրեաներին ու հեթանոսներին։ Երբ Շիղան և Տիմոթեոսը Մակեդոնիայից եկան, Պողոսը հոգու կողմից ավելի էր մղվում հրեաներին վկայությամբ փաստելու, որ Հիսուսն է Քրիստոսը։ Իսկ երբ նրանք ընդդիմացան ու հայհոյեցին, Պողոսը հագուստները թափ տվեց ու ասաց. «Ձեր արյունը ձեր գլուխը, ես անպարտ եմ»։ Այսուհետ հեթանոսների մոտ եմ գնում։ Եվ այնտեղից ելնելով մտավ մեկի տունը, որի անունը Տիտոս Հուստոս էր, աստվածապաշտ մարդ, որի տունը ժողովարանին կից էր։ Կրիսպոս ժողովրդապետն իր ամբողջ տնով հավատաց տիրոջը։ Նաև կորնթացիներից շատերը նրան լսելով հավատացին ու մկրտվեցին։ Եվ Տերը գիշերով տեսիլքի մեջ Պողոսին ասաց. «Մի վախեցիր, այլ խոսիր և մի լրիր, քանի որ ես քեզ հետ եմ, և ոչ ոք քեզ վրա չի պիտի հարցակվի քեզ վնասելու համար, քանի որ այս քաղաքում ես բազում ժողովուրդ ունեմ»։ Եվ նա այնտեղ մնաց մեկ տարի ու վեց ամիս, նրանց ուսուցանելով Աստծու խոսքը։ Ակայացիների բդեշխի փոխանորդ Գաղյոնի օրոք հրեաները միաբանվելով Պողոսի դեմ ելան, ու նրան ատյան բերեցին ասելով. «Սա մարդկանց դրդում է, որ օրենքին հակառակ եղանակով պաշտեն Աստծուն»։ Եվ երբ Պողոսը պատրաստվում էր բանալու իր բերանը, Գաղյոնը հրեաներին ասաց. «Ով հրեաներ, եթե որևէ անիրավություն կամ միջարանենք խարդախություն եղած լիներ, պատեհ էր, որ ես ձեզ անսայի, բայց եթե խնդիրներ կան խոսքի, անունների և կամ ձեր օրենքների մասին, դուք ինքներդ քննեք»։ Քանի որ այդպիսի բաների դատավոր լինել չեմ կամենում,
և նրանց ատյանից դուրս արեց։ Իսկ բոլոր հույները ժողովրդապետ Սոստենեսին բռնելով ատյանի առաջ ծեծում էին, և Գավիոնը մնավ չէր մտահոգվում։ Իսկ Պողոսը դեռ շատ օրեր մնալով, եղբայրներին հրաժեշտ տվեց ու նավարկեց դեպի Ասորիկ։ Նրա հետ էին նաև Պրիսկիլլան և Ակյուղասը։ Պողոսը կենքրայում գլուխը խուզել էր, քանի որ ուխտավոր էր դարձել։ Եփեսոս հասնելով, նրանց այնտեղ թողեց, իսկ ինքը ժողովարան մտնելով խոսքն ուղեց հրեաներին։ Եվ նրան աղաչեցին, որ երկար ժամանակ այնտեղ մնա, բայց հանձն չառավ, այլ հրաժեշտ տվեց նրանց ու ասաց. «Աստծո կամքով նորից կգամ ձեզ մոտ»։ Այնուհետև Եփեսոսից մեկնեց ու իջավ Կեսարիա, հետո ելավ վեր Երուսաղեմ և ողջույն տվեց եկեղեցում, ապա իջավ Անտիոք։ Միարժամանակ այստեղ մնալուց հետո ելավ հերթով շրջելու գաղատացիների երկրով և Ֆրյուգեայով, ամրապնդելով բոլոր աշակերտացներին։ Ապողոս անունով մի հրեա, ծագումով Ալեքսանդրիացի, ճարտարախոս մարդ, եկավ հասավ Եփեսոս։ Նա Սուրբ Գրքին համուտ էր։ Տեղյակ էր նա Տիրոջ ճանապարհին և երում էր հոգով, խոսում և ճշմարտությամբ ուսուցանում էր Հիսուսի մասին, բայց գիտեր միայն Հովաննեսի մկրտությունը։ Նա սկսեց ժողովարանում համարձակորեն խոսել։ Նրան լսելով, Ակյուղասն ու Պրիսկիլան նրան իրենց մոտ առան և ճշմարտագույնս բացատրեցին Աստծո ճանապարհը։ Իսկ երբ կամեցավ Ակայիա գնալ, եղբայրները համաձայնվեցին և գրեցին աշակերտներին, որ նրան ընդունեն։ Երբ նա տեղ հասավ, Աստծո շնորհով շատ օգտակար եղավ հավատացյալներին, քանի որ հրեաներին բուռն կերպով հրապարակավ հանդիմանում էր Սուրբ Գրքի միջոցով ապացուցելով, որ Հիսուսն է Քրիստոսը։ Մինչ Ապողոսը Կորինթոսում էր, Պողոսը շրջեց վերին կողմերում և իջավ Եփեսոս, ու այնտեղ մի քանի աշակերտներ գտնելով նրանց հարցրեց. «Երբ հավատացիք, Սուրբ Հոգին ընդունեցիք»։ Նրանք պատասխանեցին. «Մենք չենք էլ լսել, որ Սուրբ Հոգի կա»։ Պողոսն ասաց. «Ուրեմն ինչով մկրտվեցիք»։ Նրանք ասացին. «Հովանեսի մկրտությամբ»։ Եվ Պողոսն ասաց. «Հովանեսը ժողովրդին քարոզում էր ապաշխարության մկրտությունը և ասում, որ նրան թող հավատան, ով գալու է իրենից հետո, այսինքն Հիսուս Քրիստոսին»։ Այս լսելուն պես մկրտվեցին Տեր Հիսուսի անունով։ Եվ երբ Պողոսը նրանց վրա ձեռք դրեց, Սուրբ Հոգին իջավ նրանց վրա։ Լեզուներ էին խոսում ու մարգարեանում։ Նրանք ամենքը շուրջ 12 հոգի էին։ Ժողովարան մտնելով, Պողոսը 3 ամիս համարձակ խոսում էր, քարոզում և Աստծո արքայության մասին համոզում նրանց։ Իսկ երբ ոմանք բազմության առաջ վարկաբեկելով Տիրոջ ճանապարհը խստասրտությամբ չհամոզվեցին և ընդդիմացան, նրանցից բաժանվելով աշակերտներին զատեց և ամեն օր խոսում էր Տյուրան անունով մեկի դպրանոցում։ Սա տևեց 2 տարի, այնպես որ Ասիայի թե հրեա և թե հեթանոս բնակիչները լսեցին Տիրոջ խոսքը։ Աստված ոչ պակաս զորավոր գործեր էր անում Պողոսի միջոցով։ Մինչև իսկ նրա քրտին կչորացրած թաշկինակներ կամ վարշամակներ էին տանում հիվանդների մոտ, և աղտերը հեռանում էին նրանցից, ու չար ոգիները դուրս էին գալիս նրանց միջից։ Եվ ահա շրջի քրեաներից ոմանք, որ երթվեցնողներ էին, հանդգնեցին Տեր Հիսուսի անունը կանչել չար ոգիներ ունեցողների վրա, ասելով. «Երթվեցնում եմ ձեզ Հիսուսով, որի մասին քարոզում է Պողոսը»։ Այս անողները ոմն Սկևոս հրեա քահանայապետի 7 որդիներն էին, սակայն չար ոգին պատասխանեց ու նրանց ասաց. «Հիսուսին գիտեմ և Պողոսին ճանաչում եմ, բայց դուք ով եք»։ Եվ այն մարդը, որի մեջ չար ոգի կար, վազեց նրանց վրա և երկուսին էլ բռնելով գետնին զարկեց նրանց, այնպես որ նրանք մերկ ու վիրավոր փախան այդ տնից։ Եվ այս բանը հայտնի դարձավ Եփեսոսում բնակվող բոլոր հրեաներին ու հեթանոսներին։ Նրանց բոլորի մեջ ահ ընկավ և փառավորվում էր Տեր Հիսուսի անունը։ Հավատացյալներից շատերը գալիս խոստովանում էին ու պատմում իրենց արարքները։ Կախարդությամբ զբաղվողներից շատերը բերում էին իրենց գրքերը և բոլորի առաջ այրում։ Նրանց գինը հաշվեցին և գտան, որ 50,000 արծաթ դահեկան էր։ Եվ այսպես օրեցօր Աստծու խոսքն աճում էր ու զորանում։
Երբ այս ամենը կատարվեց, Պողոսը մտադրվեց շրջել Մակեդոնիայով եւ Ակայայով ու գալ Երուսաղեմ, ասում էր. Իմ այնտեղ գնալուց հետո ես պետք է Հռոմնել տեսնեմ. Իրեն ծառայող ուղեկիցներից երկուսին, Տիմոթեոսին եւ Երաստոսին ուղարկեց Մակեդոնիա, իսկ ինքը որոշ ժամանակ մնաց Ասիայի նահանգում. Այդ ժամանակ Տիրոջ ճանապարհի մասին բավական մեծ խռովություն առաջ եկավ։ Դեմետրիոս անունով մի արծաթագործ Արտեմիս Տիցուհու Մեղյանի արծաթյա մանրակերտներն էր պատրաստում և վարպետներին ոչ քիչ շահ բերում։ Ժողովելով նրանց և նույն արհեստի մասնագետներին, ասաց. «Ով մարդիկ, դուք ինքներդ գիտեք, որ մեր շահն այս գործից է, և տեսնում եք ու լսում, որ ոչ միայն եփեսացիներից, այլև գրեթե ամբողջ Ասիայի նահանգից այս Պողոսը բազում ժողովրդի համոզելով դարձի է բերել»։ Ասելով, որ դրանք ձեռագործներ են, ոչ աստվածներ։ Եվ սրա վտանգն է ոչ միայն այն, որ մեր կողմը պիտի արհամարվի, այլ նաև այն, որ Արտեմիս մեծ Դիցուհու Մեհյանը ոչինչ պիտի համարվի։ Նաև պիտի խարխլվի նրա մեծությունը։ Որին ողջ Ասիան եւ աշխարհն է պաշտում։ Երբ այս լսեցին, լցվեցին բարկությամբ, աղաղակում էին ու ասում. Մեծ է եփեսացիների Արտեմիսը։ Քաղաքը լցվեց խռովությամբ։ Բոլորը միասին դիմեցին դեպի թատրոն, քարշ տալով Գայոս եւ Արիստարքոս մակեդոնացիներին, Պողոսի ուղեկիցներին։ Բայց երբ Պողոսն ուզեց մտնել ամբոխի մեջ, աշակերտները նրան չթողեցին։ Ասիացի իշխանավորներից ոմանք էլ, որ նրա բարեկամներն էին, նրա մոտ մարդ ուղարկեցին եւ աղաչեցին, որ թատրոնում չերևա։ Իսկ ուրիշներ էլ այլ բան էին աղաղակում, քանի որ նրանց ժողովը խառնաշփոթության մեջ էր, և նրանցից շատերն էլ նույնիսկ չգիտեին, թե ինչի համար են հավաքվել։ Ամբոխից ոմանք բազմությունից դուրս քաշեցին Ալեքսանդրոսին։ Երբ հրեաները նրան առաջ բերեցին, Ալեքսանդրոսը շարժեց ձեռքը և կամենում էր պատասխանել ամբոխին։ Երբ իմացան, որ Ալեքսանդրոսը հրեա է, բոլորը միաձայն մոտ երկու ժամ աղաղակում էին։ «Մեծ է Արտեմիսը եփեսացիների»։ Քաղաքի գլխավոր քարտուղարը լրեցրեց ամբոխին ու ասաց. «Ով եփեսացիներ, իսկ ով է մարդկանցից նա, որ չգիտի մեծ Արտեմիս դույցուն և երկնքից Զևսի մոտից ընկած նրա արձանը»։ Եվ որովհետև դա անկասկած այդպես է, դուք պետք է հանդարտվեք և հանդգնությամբ ոչինչ չանեք։ Դուք այստեղ բերեցիք այդ մարդկանց, որոնք ոչ Մեհիան կողոպտողներ են, ոչ էլ մեր դիցուն հայոյողներ։ Իսկ եթե Դեմետրիոսը և նրա այդ եղող վարպետները մեկի դեմ որևէ բան ունեն, Աթիան թող գնան, որտեղ դատավորներ կան, և այնտեղ էլ թող ամբաստանեն միմյանց։ Բայց եթե մեկ այլ բանի մասին խնդիր կա, թող օրինավոր ժողովում դա վճռվի, որովհետև մեզ համար էլ վտանգ կա, որ մեղադրվենք այսօրվա այս կռվի պատճառով, որ տեղի ունեցավ առանց որևէ հանցանքի առկայության։ Դրա համար չպիտի կարողանանք պատասխան տալ այս ժողովի համար։ Եվ այս ասելով ժողովն արձակեց. Գործ քառակելոց, 20-րդ գլուխ։ Երբ ամբոխը հանդարտվեց, Պողոսը կանչեց աշակերտներին ու նրանց մխիթարելով հրաժեշտի ողջույն տվեց և ելավ գնաց Մակեդոնիա։ Այդ կողմերում շրջելուց և նրանց բազում խոսքերով մխիթարելուց հետո եկավ հարավային Հունաստան։ Մոտ 3 ամիս այնտեղ անցկացնելուց հետո, մինչ կամենում էր ասորիկ բարձրանալ, հրեաների կողմից նրա դեմ դավ նյութվեց, ուստի որոշեց Մակեդոնիայով վերադառնալ։
Եվ նրա հետ մինչև Ասիա գնացին Պիրոսի որդի Սոսիպատրոս Բերիացին, Թեսաղոնիկեցիներից Արիստարքոսը եւ Սեկունդոսը, Գայոս Դերբացին եւ Տիմոթեոսը, եւ ասիացիներ Տյուքիկոսն ու Տրոփիմոսը։ Սրանք նախապես էին գնացել եւ մեզ Տրովադայում էին սպասում։ Իսկ մենք բաղարջակերած տոնի օրերից հետո նավարկեցինք Ֆիլիպեից ու 5 օրից հասանք Տրովադա, նրանց մոտ, որտեղ էլ կանգ առանք 7 օր։ Մի շաբաթ օր, մինչ հավաքվել էինք հաց կտրելու, Պողոսը խոսում էր նրանց հետ, և քանի որ հաջորդ օրը գնալու էր, խոսքը երկարեց մինչև կեսգիշեր։ Վերնատանը, որտեղ հավաքված էինք, բազում լապտերներ կային, իսկ Եվտիքոս անունով մի երիտասարդ նստել էր պատուհանին ու խորքուն էր մտել։ Երբ Պողոսի խոսքը երկարեց, նա խորքն իս թուլացած երրորդ հարկից ցած ընկավ ու նրան մեռած վերցրին։ Իջնելով Պողոսն ընկավ նրա վրա, նրան իր գիրկն առավ ու ասաց. «Մի խռովվեք»։ Քանի որ սրա հոգին դեռ վրան է, հետո վեր ելավ, հացը կտրեց ու կերավ։ Եվ մինչև առավոտ շատ բաներ ևս խոսեց ու ապա մեկնեց։ Իսկ պատանուն կենթանի ներս բերեցին և մեծապես մխիթարվեցին։ Իսկ մենք նավ նստելով նավարկեցինք դեպի Ասոս, հույս ունեինք այնտեղից Պողոսին նորից վերցնելու, որովհետև այդպես էր պատվիրել, քանի որ ինքը ցամաքով էր գնալու։ Երբ նա Ասոսում հանդիպեց մեզ, նրան վերցրինք ու եկանք Միտիլենե։ Այստեղից նավարկելով հաջորդ օրը հասանք Խիոսի դիմացը, մյուս օրը Սամոս, հետևյալ օրը Միլետոս։ Պողոսը, քանի որ շտապում էր, եթե հնարավոր լիներ Պենտեկոստեի օրը Երուսաղեմ հասնել, մտադիր էր նավարկելիս շրջանցել Եփեսոսը, որպեսզի Ասիայում ժամանակ չկորցնի։ Միլետոսից Եփեսոս մարդ ուղարկելով կանչեց եկեղեցու երեցներին, երբ նրանք եկան Պողոսի մոտ, նրանց ասաց. «Դուք ինքներդ գիտեք, թե առաջին օրվանից ի վեր, երբ Ասիա եկա, այդ ամբողջ ժամանակ ձեզ հետ ինչպես ապրեցի, ծառայելով Տիրոջն ամենայն խոնարհությամբ, արտասուքով ու փորձություններով, որ հրեաներին ենգությունների պատճառով ինձ պատահեցին. Ինչպես բնավ չվարանեցի ձեզ պատմելու օգտակար բաներից և ուսուցանելու ձեզ ինչպես հրապարակավ, այնպես էլ տանը. Վկայություն տվեցի հրեաներին և հեթանոսներին Աստծու առաջ ապաշխարության և մեր Տեր Հիսուս Քրիստոսի հանդեպ հավատի մասին. Արդ, ահա ես Սուրբ Հոգու մղումով Երուսաղեմ եմ գնում, իսկ թե այնտեղ ինձ ինչ է պատահելու, չգիտեմ, բայց Սուրբ Հոգին ամեն քաղաքի մեջ ինձ վկայում է ու ասում. կապանքներ ու նեղություններ են սպասում քեզ»։ Բայց ես իմ անձը ոչ մի բանով այդքան հարգի չեմ համարում, որքան այն, որ ուրախությամբ ավարտեմ իմ ընթացքը և այն պաշտոնը, որ Տեր Հիսուսից ստացա, Աստծո շնորհների ավետարանի մասին վկայելու։ Եվ արդ, ահավասիկ, ես գիտեմ, որ դուք ամենքդ, որոնց մեջ ես շրջեցի քարոզելու Աստծո արքայությունը, իմ երեսն այլևս չեք տեսնելու։ Դրա համար էլ այսօր ձեր առաջ վկայում եմ, որ ես մաքուր եմ բոլորի տարյունից, որովհետև չքաշվեցի ձեզ հայտնելու Աստծո կամքն ամբողջությամբ։
Զգույշ եղեք ինքներդ ձեր և ամբողջ հոտի համար, որի վրա Սուրբ Հոգին տեսուչներ կարգեց ձեզ հովվելու Տիրոջ ժողովրդին, որին նա փրկեց իր արյունով. Սակայն ես քաջ գիտեմ, որ իմ մեկնելուց հետո ձեր մեջ կգան հափշտակիչ գայլեր, որոնք չեն խնայի հոտին. Ձեր միջից էլ դուրս կգան մարդիկ, որ թյուր բաներ կխոսեն աշակերտներին իրենց հետևից տանելու համար. Դրա համար էլ արթուն կացեք և հիշեք, որ ամբողջ 3 տարի գիշեր ցերեք առանց դաթարի արտասուքներով յուրաքանչյուրիդ մեկ-մեկ խրատեցի. Արդ ձեզ հանձնում եմ Աստծուն և նրա շնորի խոսքին, որ կարող է բարձրացնել և ձեզ ժառանգություն տալ բոլոր սրբերի հետ։ Ձեզնից ոչ ոքի արծաթը կամ ոսկին կամ հագուստը չցանկացա։ Դուք ինքներդ գիտեք, որ իմ և ինձ հետ եղողների կարիքները հոգացին այս ձեռքերը։ Ես իմ օրինակով ամեն ինչ ցույց տվեցի ձեզ, որովհետև այդպես պետք է աշխատել և դարմանել հիվանդներին ու հիշել Տեր Հիսուսի խոսքը, որ հենց ինքն ասաց. «Երանելի է մանավանդ տալը, քան առնելը»։ Այս բաներն ասելուց հետո բոլորի հետ մեկտեղ ծնկի գալով սկսեց աղոթել։ Բոլորն էլ շատ լաց եղան և Պողոսի վզովն ընկնելով համբուրում էին նրան։ Մորմոքում էին մանավանդ նրա այն խոսքի վրա, որ այլևս իր երեսը չեն տեսնելու, և նրան ուղեկցեցին մինչև նավը։ Գործ Կարաքելոց, 21-րդ գլուխ։ Երբ մենք նրանցից բաժանվեցինք ու նավ ելանք, ուղիղ առաջնավարկելով եկանք Կոս, հաջորդ օրը Ռոդոս, այնտեղից էլ Պատարա։ Գտնելով Փյունիկե գնացող մի նավ, նստեցինք այն ու գնացինք։ Երբ Կիպրոսը երևաց, այն թողեցինք ձախ կողմում, նավարկեցինք դեպի Ասորիք և իջանք Տյուրոս, քանի որ նավն այնտեղ էր իր բեռները թափելու։ Գտնելով աշակերտներին, 7 օր այնտեղ մնացինք։ Նրանք Սուրբ Հոգու միջոցով Պողոսին ասում էին, որ Երուսաղեմ չբարձրանա։ Երբ այդ օրերը լրացան, ելանք գնացինք։ Բոլորը կանանց և որդիների հետ մեզ ճանապարհ դրեցին մինչև քաղաքից դուրս, և ծովի զրին ծնկի գալով աղոթեցինք։ Միմյանց հրաժեշտ տալով մենք նավ ելանք, իսկ նրանք վերադարձան իրենց տեղերը։ Եվ նավն առաջ մղելով Տյուրոսից հասանք Պտղոմայիս, ու եղբայրներին ողջույն տալով մեկ օր նրանց մոտ մնացինք։ Հաջորդ օրն այնտեղից դուրս գալով եկանք Կեսարիա և մտնելով Փիլիպոս ավետարանչի 7 զարգավակներից մեկի տունը, օթևանեցինք նրա մոտ։ Նա ուներ 4 կույս աղջիկներ, որոնք Մարկարեու հիներ էին, և երբ արդեն բավական օրեր այնտեղ էինք, Հրեաստանից Ագաբոս անունով մի Մարկարե իջավ, և մեզ մոտ գալով վերցրեց Պողոսի գոտին, դրանով կապեց ինքն իր ոտքերն ու ձեռքերը և ասաց. «Այսպես է ասում Սուրբ Հոգին. Այն մարդուն, որի գոտին է այս, հրյաները այսպես պիտի կապեն Երուսաղեմում և հանձնեն հեթանոսների ձեռքը»։ Երբ այս լսեցինք, մենք և այնտեղ գտնվողներն աղաչեցինք, որ նա Երուսաղեմ չբարձրանա։ Այդ ժամանակ Պողոսը պատասխանեց. «Ինչ եք անում, ինչու եք լաց լինում և սիրտս ճմլում։ Ես Տեր Հիսուս Քրիստոսի անվան համար Երուսաղեմում ոչ միայն կապվելու, այլև մեռնելու պատրաստ եմ»։ Եվ երբ նա չանցած, լրեցինք, ասացինք Տիրոջ կամքը թող լինի։ Այդ օրերից հետո պատրաստվեցինք ու Երուսաղեմ բարձրացանք։ Մեզ հետ եկան նաև կեսարացի մի քանի աշակերտներ, որոնք մեզ տանում էին Կիպրացի Ոմն Մնասովնի մոտ, որն առաջին իսկ օրերից աշակերտ էր և որի տան նոթևանելու էինք։
Երբ Երուսաղեմ մտանք, եղբայրները մեզ խնդրությամբ ընդունեցին։ Հաջորդ օրը Պողոսը մեզ հետ Հակոբոսի մոտ մտավ։ Եկան նաև բոլոր երեցները։ Ողջունելով նրանց, մի առ մի պատմեց այն բաները, որ Աստված նրա ծառայության միջոցով արեց հեթանոսների մեջ։ Նրանք լսում էին և փառավորում Աստծուն ու նրան ասում. «Տեսնում ես, եղբայր, հազարավոր հավատացյալ հրեաներ կան, և բոլորն էլ նախանձախնդիր են օրենքին. Բայց քո մասին տեղեկացան, թե հեթանոսների մեջ գտնվող բոլոր հրեաներին Մովսեսի օրենքի դեմ ես ուսուցանում, ասելով, որ նրանք իրենց որդիներին չթլպատեն և կրոնի սովորույթների համաձայն չգնան»։ Արդ ի՞նչ պետք է լինի։ Հաստատապես կլսեն, որ եկել ես։ Ուրեմն արա այն, ինչ քեզ ասում ենք։ Մեզ մոտ կան իրենց անձի համար ուխտ կատարած 4 մարդիկ։ Նրանց վերցրու և մաքրվիր նրանց հետ։ Նրանց ծախսը հոգա, որ իրենց գլուխներն ածիլ են։ Ամենքը կիմանան, որ քեզ վերաբերող այն բաները, որոնց մասին իրազեկվել են, ոչինչ են, և որ դու էլ համաձայն ես օրենքը պահելուն։ Հավատացյալ հեթանոսների մասին մենք ուղարկել ենք մեր որոշումը, որ այդպիսի բաներ չպահեն նրանք, այլ միայն զգուշանան կուրքերին մատուցված զոհերից ու արյունից, խեղդամահ արված կենդանուց և պոռնկությունից։ Այդ ժամանակ Պողոսն իր հետ վերցրեց այդ մարդկանց և հաջորդ օրը նրանց հետ մաքրվելուց հետո տաճար մտավ, հայտնելու մաքրման օրերի ավարտի մասին, որից հետո նրանցից յուրաքանչյուրի համար զոհ մատուցվեց։ Սակայն, երբ 7 օրերն ավարտվելու մոտ էին, ասիացի հրեաները, նրան տաճարի մեջ տեսնելով, նրա շուրջը հավաքեցին ամբողջ ամբոխը, և ձեռքները նրա վրա դնելով աղաղակում էին. «Ով իսրայելացիներ, օգնեք, այս մարդն է, որ ամենուր ամենքին ընդդեմ ժողովրդի և օրենքի ու այս սրբավայրի է ուսուցանում»։ Մինչև իսկ հեթանոսներին տաճար մցրեց և այս սուրբ տեղը պղծեց։ Քանի որ նախապես քաղաքում նրա հետ տեսել էին Տրոփիմոս եփեսացուն և կարծում էին, թե Պողոսը նրան տաճար մցրեց, ամբողջ քաղաքը տակնու վրա եղավ, ժողովուրդը խռնվեց, բռնելով Պողոսին քարշ տվեցին տաճարից դուրս և դռներն իսկույն փակվեցին։ Նրան ուզում էին սպանել։ Գնդի հազարապետին լուր հասավ, թե ամբողջ Երուսաղեմը խռովվել է, իսկույն զինվորներ և հարյուրապետներ վերցնելով իր հետ շարժվեց նրանց վրա։ Տեսնելով հազարապետին ու զինվորներին, նրանք դադարեցին Պողոսին ծեծելուց։ Այդ ժամանակ հազարապետը մոտենալով բռնեց նրան ու հրամայեց կապել կրկնակի շղթաներով և հարցնում էր, թե ով է և ինչ է արել։ Ամբոխի մեջ այլև այլ մարդիկ նրա մասին այլ բաներ էին աղաղակում։ Երբ նա ամբոխի աղմուկի պատճառով ստուգությունը չկարողացավ իմանալ, հրամայեց նրան զորանոց տանել։ Երբ աստիճաններին հասավ, այնպես եղավ, որ ամբոխի բռնության պատճառով զինվորները նրան բարձրացրին ու տարան, քանի որ ժողովրդի բազմությունը հետևից էր գնում աղաղակելով։ «Մահ դրան»։ Պողոսը ուր որ էր զորանոց էր մտնելու, երբ հազարապետին հարցրեց. «Կարող եմ խոսել քեզ հետ»։ Իսկ հազարապետը պատասխանեց. «Դու հունարեն գիտես, չլինի թե դու ես այն եգիպտացին, որ օրեր առաջ ապստամբեցրիր և անապատ հանեցիր 4000 սուսերավոր ավազակների»։ Պողոսն ասաց. «Ես հրեամարդ եմ Կիլիկիայի նշանավոր Տարսոն քաղաքից, ոչ աննշան քաղաքի քաղաքացի. Աղաչում եմ քեզ, թույլ տուր, որ իմ խոսքն ուղղեմ ժողովրդին»։ Եվ երբ նա հրաման տվեց, Պողոսը աստիճանների վրա կանգնած ձեռքով նշան արեց ժողովրդին։ Երբ կատարյալ լռություն տիրեց, խոսքն ուղղեց ժողովրդին եբրայեցիների լեզվով ու ասաց. «Եղբայրներ և հայրեր, այժմ լսեք ինձ, որ տամ իմ պաշտպանողականը»։ Երբ լսեցին, որ եբրայեցիների լեզվով դիմեց իրենց, առավել ևս հանդարտվեցին
ու լրեցին։ Եվ նա ասաց. Ես հրեամարդ եմ, ծնված Կիլիկիայի Տարսոն քաղաքում։ Դաստիարակվել եմ այս քաղաքում, Գամաղիելի ոտքերի մոտ, կրթվել ըստ հայրենի օրենքի ճշմարտության։ Նախանձահույզ էի Աստծու հանդեպ, ինչպես դուք բոլորդ այսօր։ Ես քրիստոնյաներին հալածեցի մինչև մահ։ Կապելով և բանտերի մատնելով տղամարդկանց ու կանանց, ինչպես ինձ վկա են քահանայապետը և ամբողջ ծերակույտը, որոնցից եղբայրներին ուղված նամակներ առնելով Դամասկոս էի գնում եղբայրների մոտ, այնտեղից ևս կապյալներ բերելու Երուսաղեմ, որ պատժվեն։ Այնպես պատահեց, որ երբ գնում էի և մոտենում Դամասկոսին, կեսորվա մոտ հանկարծ երկնքից սաստիկ լույս փայլատակեց շուրջս։ Ես գետնին ընկա ու լսեցի մի ձայն, որն ինձ ասում էր. «Սավուխ, Սավուխ, ինչու ես հալածում ինձ»։ Եվ ես պատասխանեցի. «Ով ես, Տեր»։ Եվ ինձ ասաց. «Ես Նազովրեցի Հիսուսն եմ, որին դու հալածում ես»։ Ինձ հետ եղողները ևս լույսը տեսնում էին, բայց չէին լսում ինձ հետ խոսող այդ ձայնը։ Ես ասացի, ինչ պետք է անեմ, Տեր։ Տերն ինձ ասաց, վեր կաց, գնա Դամասկոս և այնտեղ քեզ կպատմվի այն ամենի մասին, որ պետք է անես։ Եվ քանի որ այդ լույսի փայլի պատճառով չէի տեսնում, ինձ հետ եղողների կողմից առաջնորդվելով մտա Դամասկոս։ Անանիա անունով մի մարդ երկյուղած ըստ օրենքի և վկայված Դամասկոսում բնակվող բոլոր հրեաների կողմից եկավ կանգնեց ինձ մոտ ու ասաց. Սավուղ եղբայր, վերև նայիր։ Ես իսկույն վեր նրան նայեցի։ Եվ նա ինձ ասաց. Մեր հայրերի Աստվածը նախորոք ընտրեց քեզ, որ ճանաչես նրա կամքը, տեսնես արդարին ու նրա բերանից լսես ձայնը, որպեսզի բոլոր մարդկանց մոտ նրա վկան լինես այն բաների մասին, որ տեսար ու լսեցիր. Արդինչու ես հապաղում, վեր կաց, մկրտվիր և լվա քո մեղքերը նրա անունը կանչելով։ Եվ այնպես պատահեց, որ երբ վերադարձա Երուսաղեմ և տաճարում աղոթում էի, մտահափշտակության մեջ ընկա, տեսա նրան, որ ինձ ասում էր, «Շտապիր, իսկույն հեռացիր Երուսաղեմից, քանի որ իմ մասին քո վկայությունը չեն ընդունելու»։ Եվ ես ասացի, «Տեր, իրենք իսկ գիտեն, ես էի, որ բանտարկել և բոլոր ժողովարաններում գանակոծել էի տալիս քեզ հավատացողներին. Իսկ երբ թափվում էր քո վկայի Ստեփանոսի արյունը, ես ինքս նրա մոտ էի կանգնել և համաձայն էի նրա սպանությանը, ավելին, նրան սպանողների հագուստներն էի պահում»։ Բայց նա ինձ ասաց, «Գնա, որովհետև ես քեզ պետք է ուղարկեմ հեռավոր հեթանոսների մոտ»։ Մինչև այս խոսքը նրան ընկնդրում էին, բայց այնուհետև բարձրացրին ձայներն ու ասացին. «Երկրից վերացրու այդպիսի մեկին, որովհետև այդպիսին չպետք է ապրի»։ Եվ աղաղակելով հագուստները հանում գցում էին և փոշին օդ ցանում։ Հազարապետը հրամայեց, որ նրան զորանոց մտցնեն, և ասաց. «Ծեծելով հարցաքննեք դրան, որպեսզի իմանամ, թե ինչ հանցանքի համար էին նրա դեմ այդպես աղաղակ բարձրացրել»։ Երբ նրան թոքերով պինդ կապեցին, Պողոսն ասաց վերակացու հարյուրապետին. «Օրինավոր եք համարում ծեծել հռոմեացի և չդատված մարդուն»։ Երբ հարյուրապետն այս լսեց, մոտեցավ հազարապետին և ասաց. «Ինչ ես ուզում անել, քանի որ այս մարդը հռոմեական քաղաքացի է»։ Հազարապետը մոտեցավ և ասաց նրան. «Ասա ինձ, դու հռոմեացի ես»։
Նա ասաց, այո, հազարապետնի պատասխան ասաց. Ես մեծ գումարով եմ ստացել այս քաղաքացիությունը. Իսկ Պողոսն ասաց. Ես ծնունդով իսկ քաղաքացի եմ. Եվ իսկույն նրանից հեռացան նրանք, որ պատրաստվում էին ծեծել նրան. Ինքը հազարապետն էլ վախեցավ, երբ իմացավ, որ հռոմեացի է, մանավանդ կապանքի տակ էր առել նրան. Հաջորդ առավոտ հազարապետը կամենալով ճշմարիտ իմանալ հրեաների անբաստանության մասին, կապերից արձակեց Պողոսին և հրամայեց կանչել քահանայապետներին ու հավաքել ամբողջ ատյանը, և Պողոսին իջեցնելով կանգնեցրեց նրանց առաջ։ Պողոսը հայացքն ուղղելով ատյանին ասաց. «Եղբայրներ, ես ամենայն ուղղամտությամբ եմ ապրել Աստծո առաջ մինչև այսօր»։ Անանյա քահանայապետը հրամայեց սպասավորներին, որ խփեն Պողոսի բերանին։ Այն ժամանակ Պողոսը նրան ասաց. «Աստված է քեզ խփելու, սպիտակեցրած պատ, և դու նստում ես, որ օրենքի համաձայն ինձ դատես, մինչդեռ հրամայում ես, որ անօրեն կերպով ինձ հարվածեն»։ Շուրջը կանգնածներն ասացին. «Աստծու քահանայապետին ես հայհոյում»։ Պողոսն ասաց. «Չգիտեի, եղբայրներ, որ քահանայապետն է, քանի որ գրված է, քո ժողովրդի իշխանին չպիտի անիծես»։ Այնուհետև իմանալով, որ ատյանի մի կողմում սադուկեցիներն են, իսկ մյուսում փարիսեցիները, Պողոսն աղաղակեց. «Եղբայրներ, ես փարիսեցի եմ և որդի փարիսեցու, ահավասիկ ես դատվում եմ նաև մեռելների հարության հույսի համար»։ Եվ երբ այս ասաց, փարիսեցիների և սադուկեցիների միջև երկպառակություն առաջացավ, և բազմությունը պառակտվեց, որովհետև սադուկեցիներն ասում էին, չկա հարություն և ոչ հրեշտակ, ոչ էլ հոգի, իսկ փարիսեցիներն ընդունում էին երկուսն էլ, և մեծ աղմուկ եղավ, փարիսեցիների կողմից դպիրներից ոմանք ոտքի ելան և հակառակվում էին ասելով. «Այս մարդու մեջ ոչ մի չարություն չենք գտնում, այլ թերևս նրա հետ հոգի կամ մի հրեշտակ հոսեց»։ Եվ երբ կրքերը բորբոքվեցին, հազարապետը վախենալով, որ գուցե նրանք Պողոսին պատառ-պատառ անեն, զինվորներին հրամայեց իջնել, նրանց միջից վերցնել Պողոսին ու տանել զորանոց։ Հաջորդ օրվա գիշերը Տերը կանգնեց նրա մոտ ու ասաց. «Քաջալերվիր Պողոս, որովհետև ինչպես ինձ համար վկայեցիր Երուսաղեմում, նույնպես և պետք է Հռոմում վկայես»։ Երբ լուսացավ, հրեաներից ոմանք ժողով անելով երթվեցին, որ մինչև Պողոսին չսպանեն, ոչ ուտեն և ոչ էլ խմեն։ 40-ից ավելի էին նրանք, որ իրար հետ այս երթումն էին արել։ Նրանք մոտեցան քահանայապետներին և ծերերին ու ասացին. «Սուրբ երթում արեցինք ոչինչ չուտելու, մինչև Պողոսին չսպանենք. Արդ, դուք հազարապետին Ատյանի հետ միասին լուր տվեք, որ նա ձեզ մոտ իջեցնի նրան, իբր նրա մասին ուզում եք ավելի ստույգ բաներ իմանալ, իսկ մենք նախքան նրա մոտենալը պատրաստ ենք նրան վերացնելու»։ Իսկ Պողոսի քրոջ որդին, լսելով այս դավադրությունը, եկավ զորանոց ու պատմեց Պողոսին։ Պողոսը իր մոտ կանչելով հարյուրապետներից մեկին ասաց. «Այս պատանուն հազարապետի մոտ տար, որովհետև նրան հաղորդելու բան ունի»։ Նա պատանուն առավ, տարավ հազարապետի մոտ ու ասաց. «Կալանավորված Պողոսն ինձ կանչեց, խնդրելով, որ այս պատանուն քեզ մոտ բերեմ, քեզ ասելու բան ունի»։ Հազարապետը նրա ձեռքից բռնելով մի կողմ գնաց ու հարցրեց. «Ինձ հաղորդելու ինչ ունես»։ Պատանին ասաց. «Հրեաները միաբանվեցին խնդրելու քեզ, որ վաղը Պողոսին ատյան իջեցնես, իբր թե ուզում են նրա վերաբերյալ ավելի ստույգ արձագանքներ»։ Արդ, դու նրանց չլսես, քանի որ նրանցից ավելի քան 40 մարդ տարան են մտել և երթվել են, որ ոչ ուտեն և ոչ էլ խմեն, մինչև չսպանեն Պողոսին»։ Այժմ պատրաստ քո հրամանին են սպասում»։ Ապա հազարապետն արձակեց պատանուն, նրան պատվիրելով. «Ոչ ոքի մի ասա, թե այս բաների մասին ինձ տեղեկացրիր»։ Այնուհետև հարյուրապետներից երկուսին իր մոտ կանչեց ու ասաց. «Գիշերվա երրորդ ժամից մինչև Կեսարիա գնալու համար
պատրաստեք 200 զինվոր, 70 հեծյալներ և 200 նիզակավորներ, ինչպես և պատրաստի գրաստներ, որ Պողոսին իջեցնեն ու ապահով տեղ հասցնեն։ Եվ Ֆելիքս կուսակալին նամակ գրեց, որն այս բովանդակությունն ուներ։ Կլավդիոս Լյուսիասից նորին գերազանցություն Ֆելիքս կուսակալին ողջույն։ Այս մարդը բռնվել էր հրեաների կողմից և նրանց կողմից սպանվելու մոտ էր։ Զինվորներով վրա հասա և ազատեցի, իմանալով, որ հռոմեացի է։ Կամեցա գիտենալ հանցանքը, որի համար նրան ամբաստանում էին, նրան ատյան իջեցրի։ Գտա, որ նա իրենց օրենքին վերաբերող մի խնդրի համար էր ամբաստանված, ու մահվան կամ կալանքի արժանի որևէ հանցանք չուներ։ Երբ այս մարդու հանդեպ նրանց նենգության մասին ինձ տեղեկացվեց, նրան ուղարկեցի քեզ մոտ, հրամայելով, որ չարախոսները նրա մասին քո առաջ խոսեն, ողջ եղիր։ Զինվորները իրենց տրված հրամանի համաձայն Պողոսին վերցնելով գիշերով տարան Անտիպատրիդա, և հաջորդ օրը թողնելով հեծյալներին, որ նրա հետ գնան, զորանոց վերադարձան։ Հեծյալները մտան Կեսարիա և նամակը կուսակալին տալով Պողոսին էլ կանգնեցրին նրա առաջ։ Երբ կուսակալը նամակը կարդաց, հարցրեց, թե որ նահանգից է, և ստուգելով, որ Կիլիկիայից է, ասաց. «Քեզ կլսեմ, եթե քեզ չարախոսողներն էլ կան, ներկալինեն»։ Եվ հրամայեց պահել նրան Հերովդեսի ապարանքում։ Գործ Կարաքելոց, 24-րդ գլուխ։ 5 օր հետո Անանիա քահանայապետը մի քանի ծերերի և Տերտյուղոս անունով ճարտարախոսի հետ եկավ։ Նրանք Պողոսի մասին հաղորդեցին դատավորին։ Եվ երբ նրան կանչեցին, Տերտյուղոսն սկսեց ամբաստանել ու ասել. «Այս ազգը մեծ խաղաղություն և գործերի կարգավորություն է գտել քո և քո խնամքի շնորհիվ. Ամեն բանի համար և ամենուրեք քեզնից շնորհակալ և մեծապես երախտապարտ ենք, ով պատվական Ֆելիքս. Բայց որպեսի ավելորդ հոգնություն չպատճառեմ քեզ, աղաչում եմ, որ քո ներողամտությամբ լսես մեր հակիրճ խոսքը. Մենք գտանք, որ այս մարդն ամբողջ աշխարհում գտնվող բոլոր հրյաների ապականողն ու խռովեցնողն է և նա զովրեցիների հերձվածի առաջնորդը։ Նա տաճարն իսկ փորձեց պղծել, նրան բռնեցինք և կամեցանք դատել ըստ մեր օրենքի։ Բայց եկավ Լուսիաս հազարապետն ու մեծ բռնությամբ մեր ձեռքից հափշտակեց, հրամայելով, որ նրան չարախոսողներն էլ քեզ մոտ գան։ Նրան դու ինքդ կրկին դատելով կկարողանաս վերահասու լինել այն ամենին, ինչի համար մենք ամբաստանում ենք նրան»։ Հրյաներն էլ համաձայնվեցին ու ասացին, «Այդպես է»։ Երբ կուսակալը նրան գլխով նշան արեց, որ խոսի, Պողոսը պատասխանեց. «Գիտեմ, որ տարիների վեր դու այս ազգի կուսակալն ես, ուստի իմ խնդրի մասին հոժարությամբ պատասխան եմ տալիս. ինչպես որ կարող ես իմացած լինել, 12 օրից ավելի չէ, ինչ ես Երուսաղեմ եմ բարձրացել երկրպագություն անելու. Ինձ ոչ տաճարում են որևէ մեկի հետ գտել, խոսելիս և կամ շուրջս բազմություն հավաքելիս, ոչ ժողովարաններում և ոչ էլ քաղաքում. Ոչ էլ կարող են քեզ այժմ ապացուցել այն, ինչի համար ինձնից չարախոսում են. Բայց խոստովանում եմ քեզ, որ համաձայն այն ճանապարհի, որի մասին ասում են, հերձված է, այդպես եմ պաշտում իմ հայրենի Աստծուն, հավատալով այն ամենին, որ գրված է օրենքում և մարգարեների մեջ. Հույս ունեմ առաստված, որ ինչպես դրանք էլ են ակնկալում, արդարների և մեղավորների հարություն է լինելու. Դրա համար ինքս էլ ճգնում եմ, որ Աստծու և մարդկանց առաջ միշտ մաքուր խիղճ ունենամ. Բազում տարիներից հետո եկավ ողորմություն անելու իմ ազգի մեջ և զոհեր մատուցելու, որոնցով սրբված էի, երբ ինձ գտան տաճարում. Ոչ բազմության հետ էի, ոչ էլ խռովարար ամբոխի. Ասիացի հրեաներից ոմանք պետք է գային քո առաջ և ամբաստանեին ինձ, եթե իմ դեմ մի բան ունենային. Եվ կամ հենց սրանք թող ասեն, թե ինչ անիրավություն են գտել իմ մեջ, մինչատյանի առաջ էի կանգնած. Բացի իմ այն մեկ խոսքից, որ բարձրաձայն ասացի, երբ կանգնած էի նրանց մեջ. Մեռելների հարության համար եմ ես այսօր դատվում ձեզնից»։ Ֆելիքսը նրանց գործը հետաձգեց,
քանի որ ավելի ստույգ գիտեր այդ ճանապարհի մասին, և ասաց. Մինչ Լուսիաս հազարապետն այստեղ իջնի, ձեր գործը կհետաձգեմ։ Հարյուրապետին հրամայեց Պողոսին պահել, բայց որոշ ազատություն տալ, և նրա յուրայիններից ոչ ոքի չարքերել նրան ծառայելու։ Մի քանի օր հետո Ֆելիքսը եկավ իր կնոջ Դրուսիղայի հետ, որը հրյա էր։ Կանչեց Պողոսին և նրանից լսեց Հիսուս Քրիստոսի հանդեպ ունեցած հավատի մասին։ Եվ մինչ Պողոսը խոսում էր արդարության, ժուշկալության և գալիք դատաստանի մասին, Ֆելիքսը զարհուրած ասաց. «Դու առայժմ գնա, երբ ժամը լինի, քեզ կկանչեմ»։ Միաժամանակ ակնկալում էր, որ Պողոսից իրեն դրամ կհասնի։ Դրա համար հաճախակի կանչելով Պողոսին զրուցում էր նրա հետ։ Երկու տարին լրանալուց հետո Ֆելիքսի փոխարեն Փեստոս Պորկիոսը եկավ։ Ֆելիքսը կամենալով հրեաներին շնորանել, Պողոսին կալանքի տակ թողեց։ Երբ Փեստոսն իշխանության անցավ, 3 օր հետո Կեսարիայից Երուսաղեմ բարձրացավ։ Քահանայապետներն ու հրեաների գլխավորները նրան զեկուցեցին Պողոսի մասին, և նրանից շնոր խնդրելով աղաչում էին, որ Պողոսին Երուսաղեմ կանչի, մինչ նրանք ծուղակ էին պատրաստել ճանապարհին Պողոսին սպանելու համար։ Իսկ Փեստոսը պատասխանեց, թե նա Կեսարիայում կպահվի, և որ ինքն էլ շուտով այնտեղ է գնալու։ Ապա ասաց. «Ձեզնից ովքեր կկարողանան ինձ հետ թող իջնեն. Եվ եթե այդ մարդու վրա որևէ հանցանք կա, նրան ամբաստանեն»։ Եվ 8 կամ 10 օրից ոչ ավելի այնտեղ մնալուց հետո եկավ իջավ Կեսարիա, և հաջորդ օրը ատյան նստելով հրամայեց, որ Պողոսին բերեն։ Երբ վերջինս եկավ, նրա շուրջը հավաքվեցին Երուսաղեմից իջած հրեաները, և նրա վրա սկսեցին բազում ծանր հանցանքներ բարդել, որոնք չէին կարողանում ապացուցել, քանի որ Պողոսը պատասխանում էր. «Ոչնչով հանցավոր չեմ, ոչ հրեաների օրենքի, ոչ տաճարի, ոչ էլ կայսեր դեմ»։ Բայց Փեստոսը կամենալով հրեաներին շնորանել, Պողոսին ասաց. «Ուզում ես Երուսաղեմ բարձրանալ և այդ խնդիրների համար այնտեղ դատվել իմ առաջ»։ Պողոսն ասաց. «Կանգնած եմ կայսեր Ատյանի առաջ, որտեղ պետք է դատվեմ. հրեաներին ոչ մի անիրավություն չեմ արել, ինչպես ինքդ էլ քաջ գիտես. Ուրեմն, եթե հանցավոր եմ և մահվան արժանի գործ եմ արել, մեռնելուց չեմ վախենա. իսկ եթե ոչինչ չկա այն մեղադրանքների մեջ, որոնցով սրանք ինձ ամբաստանում են, ոչ ոք չի կարող ինձ որպես շնոր հանձնել դրանց. կայսրին եմ բողոքում»։ Այդ ժամ Փեստոսը իր խորհրդականների հետ խոսելուց հետո պատասխանեց. «Կայսրին բողոքեցիր, կայսեր մոտ պիտի գնաս»։ Մի քանի օր անցնելուց հետո Ագրիպաս Արքան և Բերենիկեն Կեսարիա եկան Փեստոսին ողջունելու։ Երբ այնտեղ արդեն շատ օրեր էին անցկացրել, Փեստոսն արքային տեղեկացրեց Պողոսի մասին ու ասաց. «Այստեղ Ֆելիքսի կողմից կալանքի տակ առնված մի մարդ կա մնացած, որի մասին քահանայապետները և հրեաների գլխավորներն ինձ տեղեկացրին, երբ Երուսաղեմ գնացի. ինձ խնդրում էին, որ նրան պատժեմ»։ Նրանց պատասխանեցի. «Հռոմեացիների սովորությունը չէ որևէ մեկին իբրև շնոր հանձնել ուրիշ մեկի, մինչև որ ամբաստանյալն իր առաջ չունենա մեղադրողներին և ամբաստանության դեմ պատասխան տալու հնարավորությունը չստանա»։ Եվ երբ այստեղ եկան, առանց հապաղելու, հաջորդ օրն իսկ այդյան նստելով հրամայեցի, որ մարդուն բերեն։ Նրա դեմ ամբաստանություն ներկայացնողները մեջտեղ չէին բերում և ոչ մի հանցանք, որ ես կասկած ունենայի, այլ նրա հետ իրենց պաշտամունքին վերաբերող ինչ-ինչ խնդիրներ ունեին, ինչպես նաև մեռած ոման Հիսուսի վերաբերյալ, որի մասին Պողոսն ասում էր, թե կենդանի է. Երբ այսպիսի խնդիրների քննության համար տարակուսանքի մեջ ընկա, մեղադրյալին ասացի, թե կկամենար Երուսաղեմ գնալ և այդ խնդիրների համար այնտեղ դատվել. Բայց երբ Պողոսը բողոքեց, որ ինքը պետք է պավի օգոստափարի վճռի համար, հրամայեցի պահել նրան, մինչև որ կայսեր մոտ ուղարկեն»։
Ագրիպասը Փեստոսին ասաց. Ես էլ կկամենայի այդ մարդուն լսել. Փեստոսն ասաց. Վաղն իսկ կլսես նրան. Եվ հաջորդ օրը, երբ Ագրիպասը եւ Վերենիկեն փառավոր հանդեսով քաղաքի պատվավոր մարդկանց հետ եկան եւ հազարապետների հետ ատյան մտան, Փեստոսը հրամայեց եւ Պողոսին բերեցին։ Փեստոսն ասաց. Ագրիպա սարքա եւ մեզ հետ ներկա ամենքդ, տեսնում եք սրան։ Հրե ամբողջ ժողովուրդը թե Երուսաղեմում եւ թե այստեղ սրա մասին անբաստանություն էին անում ինձ մոտ։ Եվ աղաղ ակում, թե նա չպետք է կենթանի մնա։ Բայց ես պարզեցի, որ նա մահվան արժանի ոչինչ չի արել։ Ինքն էլ, բողոքած լինելով օգոստափառին, խորհեցի, որ այնտեղ ուղարկեմ նրան։ Դրա մասին տիրոջս կայսրին ստույգման չունեմ գրելու, այդ պատճառով էլ նրան ձեր առաջ բերեցի, և մանավանդ քո առաջ, Ագրիպա սարքա, որպեսզի կրկին քննելով կարողանամ մի բան գրել։ Քանզի ինձ անպատեհ բան է թվում ուղարկել մի բանտարկյալի, առանց նրա մասին որևէ հանցանք նշելու։ Ագրիպասը Պողոսին ասաց. Թույլատրված է, որ քո մասին խոսես։ Այդ ժամանակ Պողոսը ձեռքը երկարելով պատասխանեց. Իմ մասին հրեաների արած բոլոր անբաստանությունների համար Ագրիպա սարքա ինձ երանելի եմ համարում, քանի որ այսօր քո առաջ եմ պատասխան տալու, և մանավանդ նրա համար, որ գիտակ ես հրեաների բոլոր կրոնական ավանդույթներին և խնդիրներին։ Այդ պատճառով աղաչում եմ, որ համբերությամբ լսես ինձ։ Բոլոր հրեաներն էլ տեղյակ են իմ կյանքին մանկությունիցս ի վեր, որը հենց սկզբից անցել է Երուսաղեմում, իմ ազգի մեջ։ Վաղուց ի վեր գիտեն, եթե կամենան վկայել, որ ես որպես փարիսեցի ապրել եմ մեր կրոնի խստագույն օրենքների համաձայն։ Եվ այժմ, ատյանի առաջ կանգնած, դատվում եմ Աստծուց մեր հայրերին տրված խոստումի հույսի համար։ Գիշեր ու զոր անդադար պաշտամունք կատարելով, մեր 12 ցեղերը հուսացել են դրան հասնել։ Այդ հույսի համար, ով արքա, ես էլ անբաստանվում եմ հրեաների կողմից։ Ձեզ ինչու է անհավատալի թվում, որ Աստված մեռելներին հարություն կտա։ Ես ինքս էլ օրինավոր էի համարում շատ բան, նազովրեցի Հիսուսի անվանը հակառակ գործել, որ արեցի Երուսաղեմում իսկ։ Քահանայապետներից իշխանություն ստանալով, սրբերից շատերին ես բանտարկում էի և նրանց սպանությանը համաձայն էի։ Բոլոր ժողովարաններում շատ անգամ նրանց պատժելով բռնադատում էի, որ հայհոյ են, առավել ևս մոլեգնելով նրանց դեմ հալածում էի մինչև օտար քաղաքներ։ Երբ քահանայապետների իշխանությամբ ու հրամանով Դամասկոս էի գնում, կեսօրին, ճանապարհին, ով արքա, տեսա, որ երկնքից, արեգակի լուսավորությունից առավել ուժեղ մի լույս փայլատակեց իմ և ինձ հետ գնացողների շուրջը։ Եվ երբ մենք բոլորս գետնին ընկանք, լսեցի մի ձայն, որ ինձ ասում էր եբրայեցիների լեզվով. «Սավուխ, Սավուխ, ինչու ես ինձ հալածում»։ Քեզ համար դժվար է խթանին ոտքի թաթով հարվածել։ Ես հարցրի, ով ես Տեր։ Տերն ասաց, ես Հիսուսն եմ, որին դու հալածում ես։ Բայց վեր կաց ու կանգնիր ոտքերիդ վրա։ Ես քեզ երևացի այն նպատակով, որ քեզ նշանակեմ պաշտոնյա և վկա այն ամենի, որ տեսար, և այն բաների, որոնցով պիտի երևամ քեզ, փրկելու ժողովրդիցդ և հեթանոսներից, որոնց մեջ քեզ պիտի ուղարկեմ, որպեսզի բացես նրանց աչքերը, նրանց խավարից դեպի լույս դարձնես, և սատանայի իշխանությունից դեպի Աստված, որպեսզի նրանք մեղքերի թողություն ստանան, և սրբերի հետ ժառանգության բաժին,
իմ հանդեպ ունեցած հավատով։ Ուստի ով Ագրիպասարքա, ես երկնային տեսիլքին անհնազանդ չգտնվեցի, այլ նախ բոլոր նրանց, որ Դամասկոսում էին ու Երուսաղեմում և Հրեաստանի բոլոր գավառներում, ապա նաև հեթանոսներին քարոզեցի, որ զղջան և դառնան կենդանի Աստծուն ու ապաշխարության արժանի գործեր անեն։ Դրա համար հրեաները տաճարում ինձ բռնելով փորձեցին սպանել։ Աստծուց օգնություն հասավ, և ես մինչև այսօր ողջ մնացի, վկայելով փոքրին ու մեծին, ոչինչ չասելով այն բաներից դուրս, ինչ Մարգարեներն ու Մովսեսն են խոսել լինելիք դեպքերի մասին, որ Քրիստոսը չարչարվելու է, և մեռելներից առաջին հարություն առնողը լույս է ավետարանելու ժողովրդին ու հեթանոսներին։ Երբ նա այս պատասխանը տվեց, Ֆեստոսը բարձր ձայնով ասաց. «Ցնորվում ես, Պողոս, քո մեծ գրագիտությունը քեզ խելացնորության է տանում»։ Իսկ Պողոսն ասաց. «Չեմ ցնորվում, պատվական Ֆեստոս, այլ զգաստության և ճշմարտության խոսքեր եմ արտասանում. Արքան այս բաներին գիտակ է, դրա համար համարձակ եմ խոսում, քանի որ չեմ կամենում այս բոլորից որևէ բան քեզնից ծածկել, որովհետև այս ամենը մի խուլ անկյունում չի եղել. Ագրիպաս արքա, Մարգարեներին հավատում ես? Գիտեմ, որ հավատում ես»։ Ագրիպասը Պողոսին պատասխանեց. «Քիչ է մնում ինձ էլ համոզես, որ քրիստոնյա դառնամ»։ Պողոսն ասաց. «Կխնդրեի Աստծուն, որ վաղ թե ուշ ոչ միայն դու, այլև բոլոր նրանք, որ այսօր ինձ լսում են, լինեն այնպիսին, ինչպիսին ես ինքս եմ»։ Բացի այս կապանքներից։ Արքան ոտքի ելավ, ապա կուսակալը, Բերինիկեն և նրանց հետ բոլոր նստածները, և մինչ գնում էին, իրար հետ խոսում էին ու ասում. «Մահվան կամ կապանքների արժանի ոչինչ չի անում այս մարդը»։ Իսկ Ագրիպասը Ֆեստոսին ասաց. «Կարելի էր ազատ արձակել այս մարդուն, եթե կայսրին բողոքած չլիներ»։ Երբ մեզ հրամայվեց նավարկել դեպի Իտալիա, Պողոսին և մի քանի այլ կալանավորների հանձնեցին կայսերական գնդից մի հարյուրապետի, որի անունը Հուլիոս էր։ Բարձրանալով ադրամինտական մի նավ, որ Ասիայի կողմերն էր գնալու, ճանապարհ ընկանք։ Մեզ հետ էր նաև Մակեդոնիայից Թեսաղոնիկեցի Արիստարքոսը։ Հաջորդ օր նիչանք Սիդոն, և Հուլիոսը Պողոսի հանդեպ մարդասիրություն ցուցաբերելով, նրան թույլատրեց գնալ բարեկամների մոտ խնամք ստանալու։ Allowed him to go to his friends so they might provide for his needs. Այնտեղից դուրս գալով, քանի որ քամին հակառակ կողմից էր, նավարկեցին Կիպրոսի մոտով ավելի ցած։ Ապա Կիլիկիա և Պամփյուլիայի մեջտեղում բաց ծովի միջով նավարկելուց հետո իջանք Լիկիայի Միուրա քաղաքը։ Այնտեղ հարյուրապետը գտնելով Ալեքսանդրիայի մի նավ, որ Իտալիա էր գնում, մեզ այնտեղ մտցրեց։ Եվ բազում օրեր դանդաղ նավարկելուց հետո դժվարությամբ հասանք Կնյուդիայի մոտերքը, իսկ երբ քամին թույլ չտվեց մեզ, նավարկեցին Կրետեի ներքևի կողմով, անցնելով Սալմովնի հրվանդանից։ Նրա եզերքով դժվարությամբ անցնելուց հետո հասանք մի տեղ, որ կոչվում էր Գեղեցիկ Նավահանգիստ, և որին կից էր Լասեա քաղաքը։ Եվ քանի որ արդեն շատ ժամանակ էր անցել և նավարկելն էլ վտանգավոր կլիներ, ծոմապահության օրերն էլ արդեն անցել էին, Պողոսը նրանց խրատ տվեց և ասաց. «Մարդիկ, տեսնում եմ, որ այս նավարկությունը չարիքով և բազում վնասով է լինելու ոչ միայն բեռների և նավի համար, այլև մեր անձերի»։ Բայց հարյուրապետը նավապետին և նավատիրոջն ավելի էր լսում, քան Պողոսի խոսքերին։ Երբ նավահանգիստը ձմեռելու համար անհարմար թվաց, շատերը խորհեցին այնտեղից հեռանալ, որպեսզի միգուցե կարողանան հասնել Ֆյունիկե քաղաքը և ձմեռել կրետացիների այդ նավահանգստում, որը դեպի հարավակողմ և ցամաք էր նայում։ Եվ երբ հարավի մեղմ քամին փչեց, կարծեցին, թե կհասնեն իրենց կամեցած վայրը։ Նավարկելով Կրետեի եզերքի մոտով անցան։ Ոչ շատ ժամեր հետո նավի շուրջը բարձրացավ մի կատաղի քամի, որ կոչվում է Եվրացիկլոն։ Երբ նավը քշվեց և քամու դեմ չկարողացավ պայքարել, տեղի տվեցինք և գնում գալիս էինք։ Եվ դիմելով դեպի մի կղզի, որը Կղոդա էր կոչվում, դժվարությամբ կարողացանք բռնել մակույկը, որը նավի վրա քաշեցինք։
Ապա օգնության միջոցներով նավը կապեցին, վախենալով, որ գուցե հորձանուտի մեջ ընկնեն, առագաստն իջեցրին եւ այնպես գնում գալիս էին։ Եվ քանի որ սաստիկ տագնապի մեջ էինք, հաջորդ առավոտ բեռները ծովը թափեցինք։ Իսկ երրորդ օրն իրենք իրենց ձեռքերով նավի գործիքները ծովը նետեցին։ Երբ բազում օրեր ոչ արև եւ ոչ էլ աստղեր էին երևում, փոթորիկն էլ նույն սաստկությամբ շարունակվում էր, մեր փրկության ամեն հույս վերացավ։ Եվ որովհետև արդեն շատ օրեր քաղցած էին, Պողոսը կանգնելով նրանց մեջ ասաց. «Մարդիկ, դուք ինձ պետք է անսայիք ու Կրետեից չելնեիք և այս չարիքից ու վրանսից խուսափեիք»։ «Արդ ձեզ խրատում եմ, որ քաջալերվեք, որովհետև բացի նավից, ձեզնից և ոչ մեկի կյանքին վնաս չպիտի հասնի, քանզի այս գիշեր հրեշտակն Աստծու, որին պատկանում եմ ես ու ծառայում, երևաց ինձ ու ասաց. Մի վախեցիր, Պողոս, դուք այսեր առաջ էլ պետք է ներկայանաս, և ահա բոլոր նրանց, որ այդ նավի մեջ քեզ հետ են, Աստված քեզ է շնորհել. Դրա համար էլ քաջալերվեք, մարդիկ, որովհետև հավատ ունեմ Աստծու վրա, թե կլինի այնպես, ինչպես որ ինձ ասվեց. Միայն թե մենք պետք է մի կղզի ընկնենք»։ Երբ 14-րդ գիշերը եղավ, և մենք Ադրիականի անդունդների վրա դեռ օրորվում էինք, գիշերվա կեսին նավավարները կարծեցին, թե ցամաք են հասել։ Ջրի խորությունը չափող գունդը ցած գցելով, 20 գրկաչափ խորություն գտան։ Որոշ տարածություն հեռանալուց հետո նորից գցեցին և 15 գրկաչափ գտան։ Վախենալով, թե միգուցե խութերով տեղ ընկնեն, հետևի կողմից 4 խարիսխներ ցած գցեցին։ Տենչում էին, որ լույսը բացվի, բայց նավավարները մտածում էին նավից փախչել, ուստի մակույկը ծով իջեցրին, այն պատճառաբանությամբ, թե իբր առջևի կողմից էլ են խարիսխներ գցելու։ Պողոսը հարյուրապետին և զինվորներին ասաց. «Եթե դրանք նավի մեջ չմնան, դուք ազատվել չեք կարող»։ Այն ժամանակ զինվորները մակույկի պարանները կտրեցին ու մի կողմ գցեցին։ Եվ երբ լույսը բացվելու մոտ էր, Պողոսը բոլորին խնդրեց, որ կերակուր ուտեն, ասելով. «Այս 14-րդ օրն է, որ դուք քաղցած սպասումով եք անցկացնում և դեռ ոչինչ չեք կերել. Դրա համար աղաչում եմ ձեզ, որ մի բան ճաշակեք, քանի որ դա հենց ձեր փրկության համար է, որովհետև ձեզնից ոչ ոքի գլխից մազիսկ չի կորչելու»։ Եվ երբ այս ասաց, հաց վերցրեց, բոլորի առաջ Աստծուն գոհություն տվեց, կտրեց և սկսեց ուտել։ Ամենքը քաջալերվեցին, և իրենք էլ սկսեցին ուտել։ Նավի մեջ բոլորս միասին 276 հոգի էինք։ Երբ կերակուրից հագեցան, ծորենը ծովը թափելով նավը թեթևացրին։ Եվ երբ լույսը բացվեց, տեսան իրենց անծանոթ մի ցամաք, բայց նշմարեցին մի ծովախորշ, որ ծովապ կարող էր լինել։ Խորհում էին, թե միգուցե հնար լիներ նավն այնտեղ հասցնելու և փրկելու։ Խարիսխները հատակից կտրելով ծովի մեջ գցեցին, ղեկերի կապերը թուլացրին, առագաստը բացեցին և քամուն տվեցին դեպի ծովափի կողմը։ Ընկնելով երկու ծովերի միջև գտնվող մի ծանծաղուտ, նավը թեքեցին, և նավի առաջակողմը հատակին խրվելով անշարժ մնաց, իսկ հետևի կողմ ալիքների սաստկությունից ջարդուփշուր էր լինում։ Զինվորները խորհրդակցեցին, որ կալանավորներին սպանեն, որպեսզի ոչ ոք լողալով չփախչի։ Սակայն հարյուրապետը կամենալով Պողոսին փրկել, նրանց ծրագրին արգելք եղավ։ Հրամայեց, որ ովքեր կարող են լողալ, նախ նրանք ջուրը նետվեն և ցամաք ելնեն, իսկ մյուսները ոմանք տախտակների վրա, ոմանք էլ նավից ինչ-որ բանի վրա։ Այսպես բոլորն էլ ցամաք ելան և փրկվեցին։ Արդեն փրկված, իմացանք, թե այն կղզու անունը Մալթա էր։
Տեղացիները մեր հանդեպ բավական մարդասիրություն ցույց տվեցին։ Խարույկ վառեցին եւ մեզ բոլորիս ընդունեցին, քանի որ անձրև էր ու ցուրտ։ Եվ երբ Պողոսը շատ չոր ճյուղեր հավաքեց եւ խարույկի վրա դրեց, մի իժ կրակի տակության պատճառով դուրս գալով կախվեց նրա ձեռքից։ Երբ տեղացիները սողոնին նրա ձեռքից կախված տեսան, միմյանց ասացին. Ուրեմն մարդասպան է այս մարդը, որը թեպետ ծովից փրկվեց, բայց արդարությունը նրան թույլ չտվեց, որ ապրի։ Պողոսը սողունին կրակի մեջ թափտվեց, իսկ իրեն ոչ մի վատ բան չպատահեց։ Տեղացիները սպասում էին, որ նա կուրճի կամ կնկնի ու հանկարծակի կմեռնի։ Շատ սպասելուց հետո, երբ տեսան, որ նրան որևէ վնաս չպատահեց, նորից խոսքը դարձրին և ասում էին. «Սա մի աստված է»։ Այդ տեղի շրջակայքում էին գտնվում կղզու գլխավորի ագարակները։ Նրա անունը Պոպլիոս էր։ Նա երեք օրով մեզ իր մոտ ընդունեց և սիրով հյուրընկալեց։ Եվ պատահեց, որ Պոպլիոսի հայրը ջերմով և արյունալուծից հիվանդացած անկողին ընկավ։ Պողոսը նրա մոտ մտավ և աղոթելով ձեռքը նրա վրա դրեց ու բժշկեց։ Երբ այս ամենը պատահեց, կղզում ապրող ուրիշ հիվանդներ էլ գալիս էին ու բժշկվում։ Նրանք մեծ շուքով պատվեցին մեզ, և երբ գնում էինք, ինչ որ պետք էր տվեցին։ Եվ երեք ամիս հետո բարձրացանք Դիոսկուրյանների նշանը կրող Ալեքսանդրիայի մի նավ, որը ձմեռել էր կղզում։ Սիրակուսա իջնելով երեք օր մնացինք։ Այնտեղից գնալով հասանք Ռեգիոն, և երբ մեկ օր հետո հարավի քամին փչեց, երկու օրում հասանք Պոտիոլուս, որտեղ և գտանք եղբայրների, որոնք աղաչեցին, որ 7 օր մնանք իրենց մոտ, և ապա գնացինք Ռոմ։ Եվ այնտեղից մեր մասին լսած լինելով, եղբայրները մեզ ընդառաջ եկան մինչև Ափիոսի հրապարակը և երեք կրպակները։ Պողոսը նրանց տեսնելով գոհություն տվեց Աստծուն ու քաջալերվեց։ Եվ երբ Ռոմ մտանք, Պողոսին հրամայվեց, որ իր պահապան զինվորի հետ միասին առանձին բնակվի։ Երեք օր հետո նա հրավիրեց հրեաների գլխավորներին։ Երբ նրանք եկան, Պողոսը նրանց ասաց. «Եղբայրներ, ժողովրդին կամ հայրենի ավանդույթներին հակառակ ոչինչ գործած չլինելով, Երուսաղեմում կալանավորվեցի և մատնվեցի հռոմեացիների ձեռքը։ Նրանք երբ ինձ դատեցին, կամեցան ազատ արձակել, որովհետև իմ մեջ մահվան արժանի ոչ մի հանցանք չգտան։ Բայց երբ հրեաները հակառակվեցին, հարկ եղավ կայսրին բողոքելու, բայց ոչ թե նրա համար, որ իմ ազգի դեմ չարախոսելու բան ունեի։ Այս պատճառով խնդրեցի ձեզ տեսնելու և խոսելու, քանի որ Իսրայելի հույսի համար եմ այս շղթաների մեջ գտնվում»։ Եվ նրանք ասացին նրան. «Մենք քո մասին Հրեաստանից ոչ մի նամակ չենք ստացել, մեր եղբայրներից էլ ոչ ոք չի եկել ու վատ բան չի պատմել կամ խոսել քո մասին, բայց խնդրում ենք քեզնից լսել, թե ինչ ես խորհում, քանի որ այդ հերձվածի մասին մեզ արդեն հայտնի է, որ ամենուրեք նրա դեմ հակառակություն կա»։ Որոշակի օրվա համար Պողոսի հետ ժամադրվելուց հետո նրա բնակարանը եկան բազում մարդիկ, որոնց առավոտից մինչև երեկո վկայելով պատմում էր Աստծու արքայությունից և նրանց համոզում Հիսուսի մասին, ըստ Մովսեսի օրենքի և մարգարեների։ Ոմանք հավանում էին նրա խոսքերը, ուրիշներ էլ չէին հավատում։ Եվ իրար մեջ անհամաձայն լինելով արդեն թողնում հեռանում էին, երբ Պողոսն այս խոսքն էլ ասաց. «Սուրբ Հոգին Եսայի մարգարեի բերանով լավ խոսեց մեր հայրերին ասելով. «Գնա այդ ժողովրդի մոտ ու ասա. ինչքան էլ լսեք, չեք հասկանա, ինչքան էլ տեսնեք, չեք ընկալի.
քանի որ այդ ժողովրդի սիրտը թանձրացել է, ծանր են լսում իրենց ականջներով, իրենց աչքերը փակել են, այդ պատճառով աչքերով չեն տեսնում, ականջներով չեն լսում, սրտով չեն հասկանում, որով և դարձի չեն գա, որ նրանց բժշկեմ։ Արդթող հայտնի լինի ձեզ, որ Աստծու այս փրկությունն ուղարկվեց հեթանոսներին։ Ուրեմն, նրանք էլ կլսեն։ Եվ երբ այս ասաց, նրա մոտից դուրս գնացին հրեաները, որոնք իրենց մեջ շատ տարաձայնություններ ունեին։ Ամբողջ երկու տարի Պողոսն ապրեց իր ծախսով, ընդունելով բոլոր իր մոտ եկողներին։ Քարոզում էր Աստծո արքայությունը և անխափան ամենայն համարձակությամբ ուսուցանում էր Տեր Հիսուս Քրիստոսի մասին։